Ողջույն։ Հայաստանի Հանրապետությունը արդեն 1 տարուց ավելի է ընդունել է Եվրամիության անդամակցելու գործընթաց նախատեսող օրենք միաժամանակ ԵՏՄ-ի եւ ՀԱՊԿ-ի դե յուրե անդամ է կառավարությունը չի թաքցնում ԵՄ-ին անդամակցնել վերջնանպատակ է ստակեցնելով, որ վերջնական որոշումը կայացնելու են Եվրամիության անդամ երկրները, եթե ընդունեն շատ լավ, եթե մերժեն, հոգ չէ Հայաստանը կլինի եվրոպական ստանդարտներով պետություն, պետք է տեղի ունենա հանրաքվե, իսկ ահա Ռուսաստանի Դաշնության իշխանությունը ամենաբարձր մակարդակով առաջարկում է հանրաքվե անցկացնել Եվրամիություն թե ԵՏՄ հարցադրմամբ, իշխող կուսակցությունն ասում է հիմա հանրաքվեի պատեհ պահը չէ, հայ ժողովուրդը ընտրություն կկատարի, երբ ԵՏՄ-ում մնալը եւ եվրաինտեգրումը կդառնան անհամատեղելի պրոցեսներ։ Ինչպիսին են պատկերացնում ազգային ժողովի ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերը Հայաստանի արտաքին քաղաքականությունը, հատկապես այս ուղղություններով միտված դեպի արևմուտք, Ռուսաստանի հետ հարաբերությունների խորացմանը, թե օրինակ ռեգիոն, իսկ միգուցե հնարավոր է բոլոր գեոպոլիտիկ կենտրոնների հետ շահեր համադրել, արդյոք հնարավոր է աշխարհաքաղաքական այսօրվա պայմաններում դա իրականացնել։ Ֆակտոր TV-ում հրավիրել ենք բանավեճ, որին մասնակցում են Հակոբ Կարապետյանը, Նորուժ կուսակցության падգամավորի տեխնացու, Արթուր Դանիելյանը, Ուժեղ Հայաստան կուսակցության падգամավորի տեխնացու, Անահիտ Ադամյանը, Հանրապետություն կուսակցության падգամավորի տեխնացու, Սուրեն Սուրենյանը, Բարգավաճ Հայաստան կուսակցության падգամավորի տեխնացու, Մարիա Կարապետյանը, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության падգամավոր եւ падգամավորի Տեխնացու պարոն Կարապետյան, սկսենք ձեզնից, ձեր ուժը եվրոպականացումը համարում է առաջնահերթ օրակարգ արտաքին քաղաքականությունում, վերջնարդյունքը դիտարկելով ԵՄ-ին Հայաստանի անդամակցությունը, ինչու է Հայաստանին անհրաժեշտ ԵՄ-ին անդամակցել եւ արդյոք Ռուսաստանից առկա տնտեսական ռիսկերը հաղթահարել են, դուք ունեք 3 րոպե, ինչպես բոլոր մյուս մասնակիցները ներածական հատվածում, խնդրեմ։ Շնորհակալ եմ հրավերի համար եւ ողջունում եմ քննարկման մասնակիցներին։ Նորուժ ռեֆորմիստական կուսակցությունը, գիտեք, Երևանի քաղաքապետարանում 2018-21 թվականին կառավարող ուժի թիմի Հայկ Մարությանի գլխավորությամբ ձևավորած կուսակցությունն է։ Մենք եվրոպական սոցիալ-դեմոկրատական կուսակցություն ենք եւ ինչպես նշեցիք, մեր առաջնահերթություններից է եվրոպականացումը երկրի, եվրոպականացումը մի քիչ ավելի լայն տերմին է, քան եվրաինտեգրացիան եւ Եվրամիության անդամակցությունը։ Մենք կարծում ենք, որ Հայաստանը, հայ ժողովուրդը եվրոպական քաղաքակրթության մաս է արդեն հազարամյակներ ի վեր եւ ըստ էության սա մենք ձգտում ենք դեպի տուն, հա, եւ սա նշանակում է տնտեսության ոլորտում, արտադրության ոլորտում եվրոպական ստանդարտների կիրառում, սա նշանակում է մարդու իրավունքների, խոսքի ազատության ոլորտում եվրոպական ստանդարտների կիրառում, դատաիրավական համակարգում եվրոպական ստանդարտների կիրառում, մենք տեսնում ենք, որ ներկայիս իշխանությունը հռչակելով եվրոպականացում կամ եվրոպական ինտեգրացիա, ըստ էության այդ արժեքների կրողը չէ։ Մենք տեսնում ենք խոսքի ազատության բազմաթիվ խախտումներ, դատական համակարգում գործադիր իշխանության կոպիտ միջամտություններ եւ ընդհանրապես այս առումով ներկա իշխանության մոտեցումները պատեհապաշտական են, այսինքն նույն կառավարության ղեկավարը հայտարարում էր, որ 2-3 կամ 4 տարի առաջ ինքը Ռուսաստանի ամենամեծ բարեկամն էր, իսկ հիմա հայտարարում է եվրոպականացման մասին։ Մենք մեզ համար եվրոպականացումը եւ եվրաինտեգրացիան դա պահի թելադրանք չէ, դա արժեքային ինքնություն է, դա սկզբունք է, որին պետք է հետևողականորեն գնալ։ Ձեր հարցի երկրորդ մասին ինչպես պետք է ռիսկերը կառավարել, նախ հասկանալի է, որ բարեկամ եւ գործընկեր երկրների հետ պետք է փորձել առավելագույնս ուրեմն այնպես անել, որ չառաջացնենք այդ նյարդային արձագանք։ Երկրորդը մեր հետևողականության շնորհիվ միայն կարող ենք եվրոպացի մեր գործընկերներին ուղերձ տալ առայն, որ արժե այստեղ Հայաստանում, այս տարածաշրջանում ջանքեր, ռեսուրսներ, այդ թվում ֆինանսական, այդ թվում քաղաքական, անվտանգային ռեսուրսներ ներդնել, որպեսզի Հայաստանը կարողանա անցնել անցնցում եւ հնարավորինս հարթ կերպով անցնել այդ ուղին, մեկ տնտեսական միությունից մի ուրիշ տնտեսական միություն եւ մեկ քաղաքական համակարգից մեկ այլ քաղաքական համակարգ։
Շնորհակալություն, դուք ունեք մի քիչ վարքյաններ, խրայինք, պարոն Սուենյանց, ԲՀԿ-ն, որի ցուցակով դուք առաջադրվել եք պատգամավորի տեխնացու Ռուսաստանի եւ Բելարուսի հետ քաղաքական տնտեսական սերտ համագործակցությունը հատկապես կարևորում է, արդյոք սա այսպես չի վտանգում Հայաստանի եւ Եվրամիության Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների խորացման գործընթացը, չէ՞ որ այդ երկրները Բելարուսը, Ռուսաստանը արևմուտքի պատժամիջոցների ներքո են եւ ինչու եք համարում, որ Հայաստանը պետք է չունենա պրոարևմտյան ինտեգրման կուրս։ Ձեր 3 րոպեները։ Նախ դուք մի քիչ հարցադրման մեջ մի փոքր քարոզչական կլիշեով եք ձևակերպում հարցը։ Հատկապես որը։ Մենք ասում ենք ստրատեգիական կուրսի ռևերս պետք չի։ Այսինքն հատկապես խնդիր չկա։ ԵՏՄ-ում եւ ուրեմն մենք հավասարակշռության դոկտրինի վրա հիմնված արտաքին քաղաքականության կողմնակից ենք։ Հավասարակշռության դոկտրինը Հայաստանի արտաքին քաղաքականության հիմքում եղել է 1991 թվականից։ Բացարձակապես չի խանգարում մեր առաջարկած մոդելը բոլոր ազիմուտներում վարել շատ արդյունավետ արտաքին քաղաքականություն, բացարձակապես։ Մենք ունենք 2017 թվի ՍԵՊԱ-ի նախադեպ, երբ որ Հայաստանը ԵԱՏՄ անդամ էր։ Ավելին ասեմ, տեղին է խոսալ ուրիշ բանի մասին։ Դովել է Եվրամիության անդամակցության գործընթացի մեկնարկը տալու մասին ինչ-որ օրենք, չէ՞։ Իսկ ինչու քայլեր չեն անում։ Երբ որ որևէ քաղաքացի օրենքի պահանջ չի կատարում, ենթարկվում է քրեական պատասխանատվության կամ վարչական պատասխանատվության։ Մի հատ ամբողջ մեծամասնություն նախագահն էլ վավերացրել է, ընդունել են այդ օրենքը։ Մենակ թող չասեն ստանդարտներ ենք համապատասխանեցնում, որովհետև գործընթացի մեկնարկի մասին օրենքը ենթադրում է գործադիրի դիմում Եվրամիությանը։ Ազգային ժողովի օրենքով չի կանոնակարգվում։ Հետևաբար խաբել է ժողովրդին։ Խաբել է ժողովրդին ուղղակի հակառուսականությունը շահագործելով խաբել է ժողովրդին։ Այսինքն շատ պարզ, հասարակ օրինակ։ Ես այս հարցում պարոն Կարապետյանի հետ համաձայն եմ, պատեհապաշտություն, քաղաքական կոնյունկտուրային տրվելու գայթակղություն, ծափեր, լայքեր վաստակելու այդ գայթակղություն էս արտաքին քաղաքականության հիմքում։ Իհարկե հավասարակշռության դոկտրին ավելի հմուտ դիվանագիտություն է պահանջում, բայց չասենք արևը չկան նախադեպեր, հենց ԵԱՏՄ անդամ Ղազախստան օրինակ, դրա փայլուն օրինակն է։ Առնվազն 4-5 աշխարհակաղակական կենտրոնի հետ բարում է շատ արդյունավետ արտաքին քաղաքականություն։ Մենք միանգամայն հնարավոր ենք համարում աշխարհակաղակական կենտրոնների ներդաշնակեցումը մեր օրակարգի շուրջ։ Կնեք ԵՏՄ-ում եւ հապկում գտնվելը արդյոք հավասարակշռության խախտում չէ։ Ոչ։ Բացատրեք ինչու։ Բացատրում եմ, որևէ ձևով դա չի խանգարել նախորդ տարիներին Եվրամիության հետ ինստիտուցիոնալ հարաբերությունների ձևավորմանը, որևէ կերպ չի խորչընդոտել Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների ձևավորմանը եւ զարգացմանը։ Շնորհակալ եմ, կվերադառնանք պարոն Սուենյանց։ Տիկին Ադամյան, Հանրապետությունը, այն ուժը, որ դուք եք ներկայացնում, խիստ, այսպես ասենք, ինտեգրման կողմնակից է Եվրամիության հետ, անդամակցություն ռուսական կառույցներից կամ Ռուսաստանի գլխավորած կառույցներից հապկից ԵՏՄ-ից դուրս գալ, գործընկերության ընդլայնում Միացյալ Նահանգների հետ, այդ թվում անվտանգության ոլորտում, արդյոք մեր երկիրը չի վտանգվի այս քայլերը անելու պարագայում, եթե դուք գաք իշխանության կամ կառավարող ուժի մաս կազմեք, Ռուսաստանը ինչքան էլ Ուկրաինայում զբաղված լինի, այդուհանդերձ չեք համարում, որ ուժ ունի Հայաստանի հետ խիստ լեզվով խոսելու, պատժամիջոցներ կիրառելու եւ այլն։ Ինչ երաշխիքներ կան ձեր 3 րոպեն տիկին Ադամյան։ Շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, որ կան հանգամանքներ եւ ռիսկի չգնալը շատ ավելի մեծ ռիսկ է ստեղծում պետության համար։ Տեսեք, մենք դուրս չենք գալիս հապկից եւ մենք չենք կարողանում ռազմաքաղաքական Հայաստանի Հանրապետության համար շատ կարևոր պայմանագրեր կնքել եւ ստանալ այնպիսի զենքեր, պայմանագրերը կնքում ենք, բայց ստանում ենք սահմանափակ։
ստանալ այնպիսի զենքեր, որոնք մեր պաշտպանունակության համար շատ կարևոր են։ Մենք չենք կարողանում խորացնել ռազմաքաղաքական համագործակցությունը Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Մենք Ֆրանսիայի հետ ունենք համաձայնագիր եւ Ֆրանսիայից հնարավորություն ունենք շատ ավելի հարձակողական զենքեր ձեռք բերել, բանակի ամրակայումը շատ ավելի արագ անել։ Այս ամբողջ ընթացքում ցավալիորեն Եվրամիության անդամակցության գործընթացը սկսելու մասին օրենքը ընդունելուց հետո մենք այո ժամանակի որոշակի կորուստ ունեցանք, որովհետև մենք կարող էինք այս ընթացքում շատ ավելի գործուն քայլեր անել։ Գործուն քայլեր անելով ես նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության սահմաններից ընդհանրապես ռուս սահմանապահների դուրս բերումը։ Մենք ընդամենը կարողացանք դուրս բերել անցակետերից։ Անվտանգության վակուում չի առաջանա։ Անվտանգության վակուում բարձրացակապես չի առաջանա, որովհետև եթե դու ինքնիշխան պետություն ես, եթե դու գնում ես ՍԵՊԱ-ի պայմանների լիակատար կատարման, դու պետք է այդ հարցը լուծես։ Մենք շատ խոսում ենք վիզաների ազատականացումից, բայց վիզաների ազատականացման մեջ նաև այդ պայմանը կա։ Ես ուզում եմ հստակ ասել, որ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը պետք է բխի միմիայն Հայաստանի Հանրապետության շահերից։ Որևէ երկիր ուզում է գերտերություն լինի, ուզում է նորահայտ ինչ-որ պետություն լինի, չի կարող իր անվտանգությունը միայնակ ապահովել։ Մեզ պետք են դաշնակիցներ։ Մեր դաշնակիցները այս պարագայում Եվրամիությունը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներն են։ Ռուսաստանի Դաշնությունը 1990 թվականի հոկտեմբերի 27-ից սկսած ապացուցել է, որ Հայաստանի Հանրապետության դաշնակիցը չէ։ Բոլորովին այդ ամեն ինչը ակնհայտ դարձավ 2020-ի պատերազմով եւ հատկապես 2023-ին։ Ես կարծում եմ, որ թե ինչ է եղել այդ տարիներին բացատրելու իմաստ չկա։ Պնդում եմ, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը գերկարևոր է եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ապահովման համար մեզ պետք է արտաքին քաղաքականությունը զուգադրել տնտեսական զարգացմանը, ժողովրդագրության զարգացմանը, որովհետեւ մենք կարողանանք տարածաշրջանում ու աշխարհում Հայաստանի Հանրապետության իմիջ փոխել, Հայաստանի Հանրապետության տեղն ու դիրքը փոխել։ Մայիսի սկզբին գագաթաժողովները, որ տեղի ունեցան Երևանում, շատ լայն հնարավորություններ բացեցին մեզ համար, շատ լայն ծրագրեր ներկայացրեցին։ Խնդիրը այդ ծրագրերից օգտվելն է։ Խնդիրը իսկապես կարողանալն է բացված դռների առաջ գլխիկոր չկանգնել։ Շնորհակալ եմ, ձեր ժամանակը օգտագործեցիք, պարոն Դանելյան, Ուժեղ Հայաստան կուսակցության ղեկավար Սամվել Կարապետյանը կարևորում է Ռուսաստանի, ինչպես նաև ԵՏՄ-ի շուկայում ընդլայնումը, զարգացումը այդ ուղղությամբ։ Պարոն Կարապետյան վերջերս նաև նշում էր, որ տնտեսական պատերազմ կարող է լինել Ռուսաստանի հետ, եթե այս իշխանությունը վերընտրվի հունիսի 7-ին, ինչ արգումենտներ ունեք, ինչն եք սխալ համարում իշխանության այսօրվա քաղաքականությունը։ Շնորհակալ եմ հարցի համար, ողջունում եմ գործընկերներիս։ Ինչպես նշեցիք, պարոն Կարապետյանը եւ Ուժեղ Հայաստան կուսակցությունը եւ Դաշինքը կարևորում է մեր ավանդական գործընկերոջ հետ կառուցողական հարաբերություններ ունենալը եւ զարգացնելը։ Սակայն այս ենթատեքստում կուզենամ նշել, որ գործնականում շատ ավելի մեծ կարևորություն է դարձել ԵԱՏՄ եւ Հայաստան համագործակցությունը գործող իշխանության վերջին 8 տարիների վարած քաղաքականության արդյունքում, երբ մեր տնտեսական անվտանգությունը մեծամասամբ կապվել է հենց Եվրասիական տնտեսական միության հետ։ Այստեղ մենք տեսնում ենք խոսույթի մոտեցումների եւ գետնի վրա գործողությունների տրամաբանական կապի խզում։ Անընդհատ խոսել Եվրամիության հետ համագործակցության մասին եւ տնտեսությունը ամբողջությամբ կապել Եվրասիական տնտեսական միությանը իրար հետ համահունչ չեն։ Մենք ստեղ վտանգ ենք տեսնում եւ համոզված ենք, որ խորացնելով ԵԱՏՄ-ի հետ համագործակցությունը մենք պարտավոր ենք նաեւ ավելի ընդգրկուն եւ ավելի սերտ համագործակցություն ունենանք Եվրամիության հետ։ Եվ դրա համար շատ ավարտեմ եւ դրա համար այս փուլում շատ կարեւոր գործիք է հենց ՍԵՊԱ-ի համաձայնագիրը, որը որ ցավոք սրտի տեսնում ենք, որ ամբողջ ծավալով պոտենցիալը նույնիսկ փորձ չի արվել բացահայտել։ Քանի որ խոսելով տնտեսական կապերի եւ համագործակցության մասին, մենք բոլորս հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը Եվրամիությանը, Եվրամիության ստանդարտներին համապատասխանող գոնե առաջարկ պետք է ձևավորի տնտեսության մասով, արդարադատության մասով, ժողովրդավարության մասով,
տեսնում ենք, որ հետընթացը բավականին մեծ է։ Չնայած տարբեր եզրակացություններ, տարբեր կենտրոններից ստացվում են, որ առաջընթաց կա որոշակի, բայց մենք տեսնում ենք, որ վերջին 10 ամսից ավել Սամվել Կարապետյանը հայ առաքելական Սուրբ եկեղեցուն պաշտպանելու խոսքի պատճառով գտնվում է անազատության մեջ։ Հետևաբար, ամփոփելով ասածս, մենք գնահատում ենք մեր ունեցած գործընկերներին, միջազգայինորեն ստանձնած պարտավորությունները եւ գտնում ենք, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը պետք է վարի այնպիսի քաղաքականություն, որ Հայաստանը չդառնա տարբեր կենտրոնների համար բախման կիզակետ եւ այլ գործընկերներ ձեռք բերելու եւ ունեցած գործընկերների հետ համագործակցությունը խորացնելը չպետք է հանգեցնի կամ-կամի։ Մենք պետք է փորձենք համատեղենք եւ այդ հնարավորությունը վստահաբար ունենք։ Շնորհակալ եմ Տիկին Կարապետյան, ինչքանով է Հայաստանի իշխանությունը հաշվարկել այն տնտեսական քաղաքական ռիսկերը, որ կարող են Ռուսաստանից լինել, եթե Եվրամիությանը մերձենալու քաղաքականությունը շարունակվի, ոչ միայն պարոն Կարապետյանն է զգուշացրել տնտեսական հնարավոր ռիսկերի մասին, այլև մենք դա ամենօրյա բարբերականությամբ գրեթե լսում ենք ռուսական բարձրաստիճան պաշտոնյաներից եւ պարոն Դանիելյանի քննադատությունը այն էր, որ գործը եւ խոսքը տարբերվում է իրարից, ԵՏՄ-ի եւ ԵՄ-ի մասով, որն է ձեր պատասխանը նաեւ առկա քննադատություններին։ Ռուսաստանի հետ մեր հարաբերություններում մենք ելնում ենք այն կախավարկածից, որ Ռուսաստանը մեզ հետ չի կարող վարվել այնպես, ինչպես Թուրքիան, որտեվ եթե սկսի վարվել մեզ հետ այնպես, ինչպես Թուրքիան, պետք է պատասխանեն բոլորը, հայաստանցի քաղաքական ուժերը, թե ինչու է այդպես ստացվում։ Առհասարակ, այս ինտեգրացիոն գործընթացներին գնահատական տալուց մենք պետք է անդրադառնանք այլընտրանքներին։ Կան մեր տարածաշրջանում մի քանի ինտեգրացիոն գործընթացներ, որոնցից որոշների մաս մենք բացարձակապես չենք ցանկանում մաս կազմել։ Եկեք ամենաանցանկալի տարբերակից ելնենք, դա Թուրանի մաս կազմելն է, թուրքական աշխարհի ինտեգրացիոն գործընթացի։ Սրա հարցում ես կարծում եմ Հայաստանում կա կոնսենսուս, որ մենք սրա մաս չենք ուզում կազմել, ընդ որում սա մի գործընթաց է, որը ֆորմալություն չունի, սրա առնչությամբ հնչում են մեղադրանքներ, այսինքն չկա այդպիսի կազմակերպություն, հա, կան մեղադրանքներ հնչեցվող, թե թուրքալեզու, բայց նկատի ունեմ այն տրամաբանությամբ, որ հնչում են մեղադրանքներ, այդպիսի այսինքն նման առաջարկ չկա, նման հարց չի քննարկվում, Հայաստան-ադրբեջանցիների վերադարձի հարց չկա, բայց այդպիսի ուրեմն մեղադրանքներ մեր հասցեին հնչում են։ Հիմա ես այս դիրքորոշումը, այս ինտեգրացիոն process-ի նկատմամբ արտահայտում եմ, որ գործընկերներն էլ մյուս ինտեգրացիոն process-ների վերաբերյալ իրենց դիրքորոշումները արտահայտեն։ Մյուսը Բելարուս, Ռուսաստան միութենական պետության մաս կազմելն է։ Երկու քաղաքական ուժերի լիդերները արտահայտվել են այն մասին, որ կողմ են այդ ուղղությամբ։ 3 րոպե պահպանենք, հիմա դուք հարց կտաք, չէ, պարոն Սուրենյաց չեք խանգարում, խնդրեմ։ Շատ լավ, ուրեմն պետք է արտահայտել, ընդ որում պատկերացրեք, որ մենք ակտիվներ չունենք թուրքական աշխարհում, բայց քաղաքական ուժերը ակտիվներ ունեն Ռուսաստանում եւ Բելարուսում, ավելին զավակներ ունեն Ռուսաստանում եւ Բելարուսում։ Պետք է այդ դիրքորոշումը այդ ինտեգրացիոն գործընթացի նկատմամբ բարձ արտահայտվի։ Վերջինը Եվրոպական միության գործընթացն է, որի շուրջ մեր դիրքորոշումը նախաբանում դուք մեջ բերեցիք, ես դրան այդ ուղղությամբ չեմ ուզում շատ խորանալ, այսինքն մենք հարցը դնում ենք որպես տնտեսական ստանդարտների հարց, քաղաքական որոշումը դրան կհետևի, բայց ամենակարևորը Հայաստանի ժողովուրդը պետք է ունենա օպցիաներ։ Մենք չենք կարող կրկին հայտնվել այն փակուղում, որում մենք հայտնվել ենք մեր նախորդի պատմության ընթացքում։ 91 թվականից մենք անդամակցել ենք ՀԱՊԿ-ին, ԵԱՏՄ-ին, երկկողմ պայմանավորվածություններ ենք ունեցել Ռուսաստանի Դաշնության հետ, ԱՊՀ-ի շրջանակներում ենք ունեցել համագործակցություններ, այսպես ասած, ինչպես սիրում են գործընկերները պնդել, մեկ աթոռի վրա պինդ նստած ենք ավելին 20 թվականի պատերազմից հետո 3 անգամ 21 թվականի մայիսին, երբ մեր խորհրդարանը արձակված էր, 21 թվականի նոյեմբերին եւ 22 թվականի սեպտեմբերին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը ենթարկվեց հարձակման, մենք այդ աթոռը չանկրում ենք, աթոռը 0 արձագանք էր տալիս։ Մենք այս իրավիճակում այլևս երբեք չպետք է հայտնվենք։ Հայաստանի ժողովուրդը պետք է ունենա տարբերակներ։ Շնորհակալ եմ, հասնենք հարցին, պարոն Սուրենյանց, ունեք 1 րոպե, բոլոր մասնակիցները հարց տալու իրավունք են ունենալու, պատասխանը կլինի 2 րոպե։ Խնդրում եմ տեղավորվել։ Ռեպլիկի կարգով նախասեմ, ձեր վարչապետն էլ եղբոր որդի ունի այլ երկրում, օտար երկրում եւ բիզնես ակտիվ, այդ ընտանիքի մեջ մտնելը բան անել, այդ ամենալավ բանը չի։ Հիմա դուք ասում եք, որ փորձում եք ստանդարտներին համապատասխանեցնել
եվրոպական չափանիշներին։ Ես հարց եմ տալիս ձեզ. կզսնել, սատկացնել, չոքացնել բառերը, փողոցային խուժանի այս արտահայտությունները ինչքանով են հարիր եվրոպական արժեքներին։ Շնորհակալություն, դուք կարող եք շարունակել։ Ես ավելի լավ որ կարող եմ շարունակել։ 10 վայրկյան։ Գիտեք, փողոցային խուժանի եւ քրեական ենթամշակույթի արժի համակարգով դուք Եվրամիության դռներին անգամ չեք հասնի։ Նույնիսկ ամենա ավտորիտար կլուբի դռներին չեք հասնի։ Շնորհակալ եմ, պարոն Սանյանց, դուք ունեք 2 րոպե ժամանակ հարցին պատասխանելու, ապա կանցնենք 10 րոպե ազատ Գիտեք, երբ մեր բանավեճի։ ընտանիքի հարցերը հանրային նշանակության հարցեր են, այսինքն շոշափվում են մեր պետության շահերը։ Մենք պետք է բաց լինենք այդ մասին խոսելու։ Հայաստանի Հանրապետության վարչապետը եւ մեր թիմի ոչ մի ներկայացուցիչ չունի ակտիվներ։ Ունի եղբոր Թուրքական աշխարհում որդին, ձեր վարչապետի եղբոր որդին Ուկրաինայում ունի Լսեք ակտիվ։ պատասխանը, հիմա ազատ բանավեճի կանցնենք, պարոն Սանյանց։ Իսկ երբ խոսում ենք արժեքներից, պետք է հաշվի առնենք, որ կազինոյում մարդկանց վրա կրակելը եվրոպական արժեք չի Ես ներկայացնում։ վարչապետից եմ հարց տվել, վարչապետից։ Այդ մասին խոսում եք ընտրական մասնակից չի։ Վարչապետի կզսնելուց ու չոքացնելուց եմ հարց տվել։ Ծրագրի արժանի պատասխանա Ումա տվել տվել արժանի կազինոյում պատասխան։ կրակող Այն կնոջ չէ քաղաքացիների վրա գինեկոլոգ։ Իրան չէր պատասխանում, Իրան էր թիրախավորել։ ձեզ էր պատասխանում, Մեզ չէր Գագիկ Ծառուկյանին էր պատասխանում։ պատասխանում եւ Բելարուսում թաքնված նրա որդուն էր պատասխանում։ Լսի, Թույլ տանք պատասխանի։ Հիմա կավարտվի Ձեր դուք արած արարքներին մարդկանց վրա չի կարելի կրակել կազինոյի ներսում, կազինոյի դրսում, հետո Մեկ րոպե, թռնել դուք եւ հետո արձագանքեք։ հայտարարել։ Ու թռածը դուք եք։ Նոյեմբերից հետո լրիվ բունկեր եք մտել։ Ձեզ դից լավ թռած Չի, տկզազնել եք դուք, թռածնել եք դուք։ Պարոն Սուրենյան, Մենք դեմ ենք վիրավորական բառապաշարը, այդ շարունակենք։ բունկերը Հայաստանի Հանրապետությունում էր։ Ու բայց թռնել չէր, համար չէ՞։ էր, որ ձեր նման ուժերը նոյեմբերի 9-ի Թեմայից դուրս չեն գալիս, հարձակվել էլի են պետական գործընկերներ։ ինստիտուտների վրա։ Չէ, ես չեմ ընդհատում, չեմ վիրավորում, զուտ պատասխանում եմ պարոն Սուրենյանցին ըստ արժանվույն։ Այն խոսում է եվրոպական արժեքներից, պետք է պատրաստ լինի ստանալ համապատասխան պատասխան։ Առաջինը Նիկոլ Մենք Փաշինյանը միմյանց հարցեր Մի րոպե, չունենք։ սիրելի ժողովուրդ, հիմա մենք ավարտեցինք այս մասը եւ անցնում ենք ազատ բանավեճի։ Ես օրինակ պարոն Դանիելյանին հարց ունեմ։ Չէ, ձեր հարցը հաջորդի, պարոն Դանիելյան, կարող եք արձագանքել, քանի որ նաև պարոն Կարապետյանի մասով եղավ այսպես պատասխան։ Հիմա ազատ 10 րոպե բանավեճ բոլորին հնարավորություն կտա։ Ճիշտ ասած, ձևաչափը կարծում եմ թույլ կտա, որ միտքս մինչև վերջ արտահայտեմ։ Ինչ վերաբերում է ձեր կողմից արտաբերված այն մտքին, որ միութենական պետության վերաբերյալ մենք դրական մոտեցում ենք ունեցել, դա ամբողջովին հորինված է եւ կեղծ։ Նման մոտեցում մենք չենք ունեցել։ Մենք բազմիցս ասել ենք, որ Հայաստանի Հանրապետության սուվերենությունը մեզ համար շատ կարևոր է եւ առաջնային եւ դա սակարկման ենթակա չէ։ Կարծում եմ, եթե դա ձեր կարծիքն է, պետք է վերանայեք, եթե լսել եք ինչ-որ մեկից, իմացեք, որ հաստատ սուտ է։ Հաջորդը ինչ վերաբերվում է ակտիվներին։ Ես կուզենամ, որպեսզի մեր հայ հանրությունը վերջին ժամանակաշրջանում տեղի ունեցած իրադարձությունները ճիշտ գնահատի եւ կուզենամ նաեւ դուք ճիշտ գնահատեք։ Նաեւ Սամվել Կարապետյանի վերաբերմունքը ակտիվներին եւ ընդհանրապես փողին։ Մենք ունենք բոլորովին այլ արժեհամակարգ։ Որևէ մի ակտիվ ավելի գերադասելի չէ Սամվել Կարապետյանի եւ Ուժեղ Հայաստան կուսակցության համար, քան մեր հայրենիքի անվտանգությունը եւ բարեկեցությունն է։ Հետևաբար, թե որտեղ կլինեն ակտիվներ, թե այդ ակտիվները ինչպիսի վտանգներ կկրեն, դա որևէ ձևով ազդեցություն չի կարող ունենալ Սամվել Կարապետյանի որտեղած ճանապարհը։ Շնորհակալ եմ, պարոն Դանիելյան, եթե ունեք պատասխան, խնդրեմ, եթե Այո, իհարկե, պետք է այդ բոլոր ակտիվներն ու ворթիները վերադառնան Հայաստանի Հանրապետություն, որpիսի մենք իմանանք, որ բացի այդ մարդկանց ազնիվ բղումներից, եթե հավատալու լինենք, մյուս կողմից իրենց վրա ազդեցություն չի լինի, հասկանում եք, պատանդ թողնել այնտեղ եւ այնուհետեւ պնդել, որ մենք կարողանանք տեսնում եք ձեր քաղաքական ուժը ինչպես է վերաբերվում։ 24 ժամյա ռեժիմով կարողանում է մարդուգույքը խլել։ Եվ այդ ընթացքում պարոն Կարապետյանը որևէ կոմպրոմիսի չի գնում եւ չի բանակցում, քանի որ իր համար առաջնահերթ է հայկական շահը։ Դուք ասում եք թող ակտիվները վերադառնա Հայաստան։ Մենք լսել ենք ձեր առաջնորդի խոսույթը, որը որ ճիշտ ասած ծիծաղ է առաջացրել եւ որ ասում է բոմբ եմ սարքելու։ Նոր հնչեց հարց եվրոպական արժեքների վերաբերյալ։ Եթե ձեր նպատակն է, որպիսի ամբողջ ակտիվները լինեն Հայաստանում, որպիսի դուք խախտելով մարդու սեփականության իրավունքը
փորձեք դրանց տիրանալ, ապա կարծում եմ այդ ճանապարհը ճիշտ չէ ընտրված եւ ձեր մոտեցումները վերանայման անհրաժեշտություն ունեն։ Եթե գույքը ապօրինի է, այն պետք է վերադարձվի, Գույքը ապօրինի չի ճանաչվում, թողեք պատասխանեմ։ Ինչու է գույքը ապօրինի չի ճանաչվում։ Թեմատիկին Կարապետյան պատասխանը ապօրինի գույք չի ճանաչվում։ Ինչու եք ինձ ընդհատում։ Դուք խոսեցիք, ես դες թույլ տվեցի, որ խոսեք, չէ՞, եվրոպական արժեքներին համապատասխանում ընդհատելը։ Եթե դուք որոշել եք ինձ ընդհատել, ես ձեզ կընդհատեմ։ Ապօրինի գույքը պետք է վերադարձվի, ընդ որում սա ոչ միայն Հայաստանի յուրիսդիկցիայով է ստուգվում, այլ նաև Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների։ Ո՞նց է լինում, որ այդ մյուս երկրներն էլ, որոնք տենց խնդիր չունեն դրված իրենց արժեք, նույնպես ճանաչում են, որ այդ գույքերը ապօրինի են։ Ֆրանսիայում Սամվել Կարապետյանի վիլայի մասին է խոսքը, Միացյալ Նահանգներում այն մյուս բան գործընկերոջ Միչայլոց եւ Սամվել Կարապետյանի եղբայրը Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարն էր, պետական եկամուտների կոմիտեի ղեկավարն էր, ինձ թվում է, որտեղ տես մտնում չէի կան։ Ինչպես չեմ տեղյակ, շատ լավ տեղյակ եմ, ապա մի մանրամասները կներկայացնեք, կհասկանաք որ տեղափոխել։ Հիշեցնեմ մեր քննարկման բանավեճի թեման արտաքին քաղաքականությունը, պարոն Կարապետյան, արձագանքի հնարավորություն ունի։ Շնորհակալ եմ, պարոն Անանյան, եւ նաեւ մեր հեռուստադիտողներին ուզում եմ ուշադրություն գրավել այս հանգամանքի վրա, հա, մենք այս տաղավարում այդպես լարված մթնոլորտ ենք փորձում ստեղծել կամ կա այդ լարված մթնոլորտը երկրում եւ դա պատահական չէ, հա, այդ լարված մթնոլորտը գալիս է հիմնականում մեկ կենտրոնից, համենայն դեպս դրա առաջին եւ հիմնական պատասխանատուն գործող իշխանությունն է, որտեղ գործող իշխանությունն է տիրապետում մեդիայի հսկայական ռեսուրսների, այդ թվում նաեւ հանրային ռեսուրսների, գործող իշխանությունն է տիրապետում իրավապահ համակարգին եւ երբ օրինակ ներողություն եմ խնդրում հեռուստադիտողից, որ վերարտադրում եմ այս բառը, երբ օրինակ սատկացնել բառը վարչապետից հնչած իրավական գնահատականի չի արժանանում, բայց բմբուլները կամուն տալ բառի համար մարդուն կալանավորում են երկու ամսով, ես հուսով եմ հարցի ընթացքում Տիկին Կարապետյան այս հարցին էլ կարձագանքի, հա, եւ ընդհանրապես, բայց մենք տեսնում ենք, որ այս հրահրված խոսույթը, այս ուրեմն անմարդկային, վիրավորական, ատելություն տարածող խոսույթը մեկը մյուսի նկատմամբ նաև փոխադարձ է։ Մենք տեսնում ենք, որ եթե պարոն Փաշինյանը ասում է կզսնելու եմ նորից ներողություն վերարտադրելու համար, ապա ընդդիմության լիդերներից մեկը ասում է համբալ եւ այսպես շարունակ։ Ես կարծում եմ, որ մեր հասարակությունը եւ մեր երկիրը արժանի չէ այսպիսի խոսույթի։ Մեր կուսակցությունը Հայկ Մարությանը առաջարկում է դուրս գալ այս խոսույթից, դուրս գալ այս բոշափչացած կամ քաղաքական լեզվով ասած դավաճան թալանչի խոսույթից եւ շարժվել առաջ։ Շնորհակալ եմ Տիկին Ադամյան, արձագանքի հնարավորություն ունեք, հետո պարոն Սուրենյանցը։ Տեսեք, ես չհասկացա, թե մենք արտաքին քաղաքականությունը ուր թողեցինք եւ ուր գնացինք։ Եթե մեր խնդիրն է խոսել արտաքին քաղաքականությունից, եկեք խոսենք արտաքին քաղաքականությունից։ Մասնավորապես պարոն Դանիելյանին ես հարց ունեմ, օրինակ ասում եք, որ կամ-կամի խնդիր չկա, բայց կամ-կամի խնդիր դնում է Ռուսաստանը։ Ռուսաստանն է պատրաստվում ամսվա վերջին քննարկել Հայաստանը ԵԱՏՄ-ում պիտի մնա, թե չպիտի մնա, թե պետք ԵԱՏՄ-ի կանոնադրության մեջ նման կետ չկա։ Ամենայն դեպս Ռոսել խոտ, չգիտեմ ինչ նadzորն է արգելում հայկական մթերքների ներկրումը Ռուսաստան։ Հիմա դուք ո՞նց եք դա պատկերացնում, դուք չեք կարծում, որ ձեր քաղաքական ուժը այնուամենայնիվ ոչ Ռուսաստանի հետ, ոչ աշխարհի հետ չի կարողանալու լեզու գտնել։ Եվ ի վերջո թույլ տվեք ավարտել, եւ ի վերջո դուք չեք կարողանալու նաեւ Սամվել Կարապետյան վարչապետ ունենալ եւ դատելով իրադարձությունների զարգացումից ձեր վարչապետի տեխնացու Ռոբերտ Քոչարյանն է դա։ Մեկ զուտ նշում տեխնիկական դուքում ձեր խոսքը շատ հրաշալի իլյուստրացիա է, թե ինչպես պետք է ընդդիմությանը ընդդիմություն լինել։ Մի վարքյան, Շնորհակալ եմ։ հիմա տեսեք, ում խոսքը ուղղում եք, նա իրավունք է ստանում արձագանքելու, խնդրեմ։ Նախ սկզբից ասեմ մի քաղաքական ուժ, որ փորձում է ոչ թե իշխանափոխություն անել, այլ ընդդիմափոխություն, իրեն մենք վերաբերվում ենք որպես իշխանամետ ուժ, հետևաբար ձեզ այդ դիրքից դա ձեր տեսակետն է։ Ես իմ տեսակետն եմ հայտնում։ Շնորհակալ եմ։ Ինչ վերաբերում է նրան, որ Եվրասիական տնտեսական միությունը կքննարկի Հայաստանի հետ հետագա համագործակցությունը։ Դա այն պտուղներն է, որը որ Հայաստանի Հանրապետությունը կարող է քաղել սխալ քաղաքականության արդյունքում։ Դա այն հետևանքն է, այն մտքերի հետևանքն է, որոնք որ արտահայտվում են, երբ որ դուք մուտք եք գործում Եվրասիական տնտեսական միություն, որոշակի ժամկետով մուտք չեք գործում։ Հետևաբար քո գործընկերները քո հետ երկարաժամկետ հույսեր կամ պետք է կապեն կամ չկապեն։ Երբ դուք արտահայտում եք որ ցանկացած հարմար պահի, մենք պատրաստ ենք ձեզ լքել։
Բնականաբար գործընկերները խնդրում եմ չընդհատեք, որովհետև ես ձեզ չէի պարտավորությունները։ Խնդրում եմ Եկեք հաշվի առնենք, որ ԵԱՏՄ-ում կա 3 Դուք ուզում եք ձեր սկզբունք։ հարցի պատասխանը լսեք, Ես ուզում եմ դուք իմ ձեր հարցի տեսակետները ամբողջական հայտնեք։ պատասխանը լսել, ոչ թե։ Ամբողջական պատասխանը լսելու համար խնդրում եմ մի խոսեք այդ ընթացքում։ Դանիելյան, Ինձ թվում է 30 ստացվում վայրկյան, է։ որ Պաուսենյանցը Հա, լավ։ Մի խոսքով դա արտաքին քաղաքականության ձախողում ենք համարում, երբ որ մեր հետ կապած հարցերը եւս մեկ անգամ առանց մեր մասնակցության են փորձում քննել։ Մյուս հարցը մեր վարչապետի տեխնացուն Սամվել Կարապետյանն է։ Եվ ես վստահ եմ դուք ունեք բավարար գիտելիքներ հասկանալու այն ճանապարհային քարտեզը, որի միջոցով սահմանադրությամբ համապատասխան շտկումը փոփոխությունը կատարելու արդյունքում նա կդառնա Հայաստանի Հանրապետության։ Իսկ գուցե դուք չունեք Իսկ Ռոբերտ բավարար Քոչարյանին մենք հասկանալու, որ դա դրա մասին անհնար է։ ասել ենք։ Շնորհակալ եմ Մենք կարող ենք առանձին զրուցել, ես ձեզ կներկայացնեմ, վստահ եմ ձեր համար ընկալելի։ Շնորհակալություն։ արձագանքի Ուրեմն հնարավորություն շատ տարօրինակ եւ ասում վարկագիծ եք ունեն հաջորդ հարցը պատասխան։ Նիկոլ Փաշինյանի կուսակցությունը եւ նրան չդիմացող կուսակցությունները, երբ որ օրինակ Ալիևը ասում է համանդրությունը չփոխի խաղաղության պայմանագիր չենք ստորագրելու, դա սպառնալիք չեն համարում կամ շանտաժ։ Դա համարում են կոմպլիմենտ։ Բայց երբ որ դասագրքային ճշմարտությունը ասում է երկու մաքսային միության անդամ չեք կարող լինել, դա համարում են շանտաժ։ Դասագրքային ճշմարտությունը ոչ միայն Հայաստանը, որևէ երկիր աշխարհում երկու մաքսային միության անդամ լինել չի կարող։ Բայց շանտաժի անունով է։ Թողեք ես ընկալեմ, հա, ոնց եմ ընկալել։ Ուրեմն շատ տրամաբանակը դրա համար եմ ասում, առանց հաշվարկների այդ արկածախնդիր օրենքը չընդունեիք։ Էլի ջանքեր գործադրեք եվրոստանդարտներին համապատասխանեցնելու։ Երկիրը չդարձնեիք աշխարհակաղակական շահերի բախման կիզակետ։ Ես ով ասում որ Եվրամիության հետ ինստիտուցիոնալ հարաբերությունների զարգացում պետք չի, պետք է, բայց մի իշխանություն, որ ՍԵՊԱ-ի 60%-ը չի իրականացրել, որ բարձր նշած զոհեր է դնում, առանց հիմքերի օրենքներ են ընդունում, ցանկացած քաղաքացի հիմա կարա խորհրդարանական մեծամասնությանը եւ հանրապետության նախագահային դատի տա։ Ընդունել են օրենք, որի պահանջները չեն կատարում։ Շնորհակալ եմ, կարճ արձագանքեք։ Մենք պետք է բոլոր երկրներին նույնքերտ վերաբերվենք։ Մեզ այ է մեր սկզբունքը։ Բոլոր երկրներին, հատկապես մեր հարևան երկրներին։ Եվ իմիջայլոց իմ հարցի ձևակերպելու ժամանակն է։ 30 վայրկյան, հետո հարց կձևակերպենք։ Այո, մենք պետք է օրինակ, երբ որ հարցերին նայում ենք, շրջվենք հակառակից է նայենք, որ երբ Ռուսաստանի Դաշնությունը ունենալով ստրատեգիական հարաբերություններ Հայաստանի Հանրապետության հետ, այսինքն այսպես կարող ենք ձևակերպել, որ Ռուսաստանի Դաշնությունը Հարավային Կովկասում նստած էր մեկ աթոռի վրա։ Ինչ որ պահի սկսեց զենք վաճառել Ադրբեջանի եւ ինչ որ պահի էլ ստրատեգիական հարաբերություններ ձևավորեց Ադրբեջանի հետ, այսինքն Հարավային Կովկասում նստեց երկրորդ աթոռի վրա։ Որոնք էին մեր գործողությունները։ Ինչ արեցինք մենք, երբ Ռուսաստանը Հարավային Կովկասում նստում էր երկու աթոռների վրա, որպես հայաստանցիներ, մենք պետք է այս հարցին պատասխանենք։ Ավարտվեց 10 րոպե ազատ բանավեճի հնարավորություն, դուք կարող եք հարց ձևակերպել ում ուզում եք։ Իմ հարցը հետևյալն է եւ սա կարեւորագույն հարցն է։ Տեսեք, պարոն Սուրենյանցը խոսում է, որ 91 թվականից բազմավեկտոր կոմպլեմենտար եւ քաղաքականությունը վարվել է, ինքը դա կոչում է հավասարակշռված։ Այս պահին այդ բանավեճի մեջ չմտնենք, ես կարծում եմ այդտեղ ֆունդամենտալ տարբերություններ կան հավասարակշռում արևելքի Ռուսաստանի եւ արևմուտքի միջև, թե 360 աստիճան, բայց իմ հիմնական հարցը պարոն Դանիելյանի եւ պարոն Սուրենյանցին հետեւյալն է։ Այն անհավանական սցենարում, եթե դուք ունենաք իշխանություն Հայաստանի Հանրապետությունում, արդյոք ստորագրելու եք խաղաղության պայմանագիրը, խնդրում եմ այս հարցին չպատասխանել Ադրբեջանը ստորագրելու է թե ոչ։ Խոսքը Հայաստանի դիրքորոշման մասին է։ Դուք ասեք իհեճուկս մենք պատրաստ ենք մեր ստորագրությունը դնել դրա շուրջ եւ թրիփի վերաբերյալ ձեր մոտեցումը արդյոք դուք եք պատրաստվում բանանել համալրել այդ ճարտարապետությունը եւ Եվս մի հարց, այդ երաշխավորների գաղափարը որ ունեք, ոնց եք անում, որ այդ երաշխավորները նույնպես դրանք ունենալը, մեկից ավել երաշխավոր ունենալը, չի բերում այն աշխարհակաղակական բախմանը կամ այն մեկից ավել աթոռի վրա նստելուն, որի առնչությամբ մեզ դուք զգուշացնում եք։ Տեխնիկական պատճառով 1 րոպեն չգնաց, կարծում եմ շատ չեք գերազանցել, 2 րոպեի համար խնդրում եմ ժամանակը պահել եւ պարոն Դանիելյանը պատասխան խնդրեմ պարոն Դանիելյան։ Շատ հստակ Հետո ես Չէ, մի հոգի։ հստակ պատասխանեմ։ Հետո դուք արձագանքեք 10 րոպե շրջան։ Կավելացնենք 10 վայրկյան։ Հստակ պատասխանեմ խաղաղության համաձայնագրի վերաբերյալ։ Մեր դիրքորոշումը մենք արդեն իսկ հայտնել ենք, միգուցե ձեր ուշադրությունից վրիպել է։ Մենք պատրաստ ենք այս նույն տեքստով ստորագրել խաղաղության պայմանագիրը եւ դրան հաղորդել իրավաբանական ուժ
մի տարբերությունը գործող իշխանության հետ կապված այն է, որ այդ պայմանագիրը պետք է ունենա մեկից ավելի երաշխավորներ։ Քանի որ մենք այսօր տեսնում ենք իրավիճակ, որ նախաստորագրված է պայմանագիրը այն պատճառով, քանի որ մյուս կողմը ունի նախապայման սահմանադրության փոփոխության։ Ինչքան էլ որ մերժելի է ձեր համար այդ խոսույթը, մեր համար նույնպես մերժելի է խոսույթը 300,000 ադրբեջանցիների Հայաստանում բնակեցնելու թեման է արծարծվում, որը որ չենք բացառում, որ երկկողմ հարաբերությունների պարագայում կդառնա եւս մեկ նախապայման։ Դա համաձայնագրի մասով։ Հաշտության համաձայնագիրը մենք պատրաստ ենք ստորագրել եւ հետեւել դրան մեկ եւ ավելի երաշխավորների արկայության պարագայում։ Ինչ վերաբերում է TRIP-ին, չնայած դուք բացառում եք, որ չեք գտնում անհրաժեշտությունը, որպեսզի հայ-ադրբեջանական հարաբերությունները ունենան երաշխավորներ, բայց ի սկզբանե ամերիկյան հանդիպումից հետո Վաշինգտոնում նախաստորագրված եւ ստորագրված փաթեթներից հետո եւ ձեր ընդդիմախոսները, այդ թվում նաեւ մենք, խոսում ենք, որ այնտեղ երաշխիք չկա որևէ այդ հաշտության համաձայնության համար եւ այդ թղթերը դեռևս չունեն կարևոր իրավաբանական արժեք, մեզ հակադարձում եք հետեւյալ թեզերով, որ հենց TRIP-ն է այն երաշխավորությունը, որը որ կապահովի առնվազն 99 տարի Հայաստանի գոյությունը եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների խաղաղ լինելը։ Այստեղ ես նույնպես տեսնում հակասություն ձեր մոտեցումները, այսինքն դուք գնահատել եք TRIP-ը որպես երաշխավորություն, իսկ հիմա պնդում եք մենք TRIP-ը գնահատում ենք, մենք TRIP-ը պետք է շարունակենք։ Մենք 10 րոպե 10 վայրկյան չունեի, ավելացնեմ։ Այո, ավարտենք դրանից։ TRIP-ի վերաբերյալ ասեմ, ունենք շատ դրական կարծիք, դրական մոտեցում։ Պատրաստ ենք շարունակել բանակցությունները, ավարտուն եւ տեսանելի, հասկանալի տեսքի բերելու այդ պրոյեկտը, որից որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենա մաքսիմալ օգուտներ։ Շնորհակալ եմ 10 րոպե ժամանակը սկսենք Տիկին Կարապետյան։ Այն օրը Դուք արձագանքեք, հիմա ես հերթականությունը ասեմ, Տիկին Ադամյանը ավելի վաղ էր ցանկանում ձեզ արձագանքել, հետո դուք, հետո պարոն Կարապետյանը 10 րոպե ժամանակը Այն օրը, երբ Հայաստանի Հանրապետությունը հայտարարի, որ խաղաղության պայմանագիրը, ընդ որում ես ուշադիր լսում եմ ձեր ուժը ինչ ասում եք, որ բանակցությունները դեռ ավարտված չեն, մենք պետք է երաշխավորությունը մտցնենք։ Հիմա դուք մի քիչ խմբագրեցիք ավելի դրական նոտաներ ներկայացրեցիք, բայց դա չի չեղարկում ձեր մյուս մի ընթացքից, ձեր մյուս արած հայտարարությունը։ Այն օրը, երբ Հայաստանը ցանկանա երաշխավորներ ներմուծել այս իրավիճակի մեջ, այդ օրը 300,000 ադրբեջանցիների վերադարձի հարցը բուսնելու է, ու այնպես ինչպես միջանցքի հարցում մեզ համար անհասկանալի էր դա Ադրբեջանն ա ուզում, թե Ռուսաստանը, այդ 300,000 ադրբեջանցիների վերադարձի հարցը, ելի կրկին չենք հասկանալու որտեղից ա ծագել ու ով ա ուզում այդ օրակարգը առաջ մղի, չենք հասկանալու որ հեռախոսից, որ ում զանգեց, ինչ եղավ։ Հայաստանն ու Ադրբեջանը պետք է ունենան երկկողմ հարաբերություններ եւ այդ հարաբերություններում այդ հարցը չի քննարկվում։ Այդ հարցը քննարկում եք մենակ դուք եւ մյուս ընդդիմադիր։ Իսկ Արցախի հայաթափումը քննարկվում է։ Սամվել Կարապետյանը այդ վերադարձի իրավունք մենք չենք քննարկում։ Այս իմաստով շատ ընդ որում ասեմ նախորդ օրը Սամվել Կարապետյանին իր թիմակիցը ասում էր, որ Հիկմետ Հաջիևը խոսել է 300,000 ադրբեջանցիների արժանապատիվ վերադարձի իրավունքի մասին, նման բան չի եղել, նա ստել է, եւ ուրեմն այդ Սամվել Կարապետյանը, որի միջանոց միութենական պետության քաղաքացի է, չեմ հասկանում ինքը իր քաղաքացիության շահերին ինչպես է դեմ գնալու այդ մարդը, պատասխանում էր այդ հարցին, կարծես դա ճշմարտություն է։ Այսինքն կրկին ստում ենք։ Շնորհակալ եմ, վերջ մի վարքյան Տիկին Ադամյան, սա միայն ձեր բանավեճը չի։ Կա պարզ ճշմարտություն։ Եթե խաղաղության համաձայնագիրը որևէ կերպ փորձվի բանակցվել, այլևս խաղաղության համաձայնագիրը նախաստորագրումից հետո չի ստորագրվելու։ Եվ այդ արժանապատիվ մենք մեր դիրքերից, ձեր դիրքերից, մեր ձևով, ձեր ձևով, այդ հեքիաթները եկեք ժողովրդի։ Կարծում եմ արժանապատվությունը հեքիաթ չի Հայաստանի պարագայում։ Մի ընդհատեք։ Վերջ։ Սա պարզ ճշմարտություն է։ Նույնքան պարզ ճշմարտություն է, որ TRIP-ում այլ երաշխավորներ պետք չեն։ Առավել քան ակնհայտ է, որ Ռուսաստանի Դաշնությունը փորձում է ձախողել TRIP-ը։ Այ հենց այդ պատճառով հայտնվում են երաշխավորների ինչ-որ հանգամանքներ, ինստիտուտներ, չգիտեմ ինչեր։ Խնդիրը մեկն է, Հայաստանի Հանրապետության անվտանգությունը կապված է TRIP-ի հետ։ Դա ոչ միայն անվտանգություն է, դա նաև տնտեսական զարգացում է։ Իսկ արևմուտքը կոշտ երաշխիքներ տալու է, եթե Ռուսաստանին այստեղից հանում ենք։ Մենք Ռուսաստանին չենք հանում։
Մենք Ռուսաստանին չենք հանում։ Ամբողջ հարցը այն է, որ Ռուսաստանը ինքն է հեռանում։ Ու վերջին հաշվով մենք դա պետք է հասկանանք։ Ռուսաստանից այստեղ կարճած են այն քաղաքական ուժերը, որոնք սնվում են Ռուսաստանից, որոնք առանց Ռուսաստանի գոյության չեն կարող իրենք այստեղ նպատակ այլ չունեն։ Իրենց իշխանության վերադարձի հնարավորությունը, իշխանություն պահելու, թեկուզ իբրև ընդդիմություն իշխանություն պահելու հնարավորությունը սահմանափակվում է, ձևավորվում է միայն Ռուսաստանի շահերը պաշտպանելով։ Ինչ է Ռուսաստանի շահը Հայաստանում։ Կասեցնել Հայաստանի Հանրապետության որևէ զարգացում, ինչպես եղել է ամբողջ 21-րդ դարում մինչև 2018 թվականը թույլ տվեք ավարտեմ։ Սա գերխնդիր է։ Եվ հունիսի 7-ի ընտրություններում այս գերխնդրին մենք պետք է պատասխանենք։ Գնում ենք ինքնիշխանության պահպանության, թե գնում ենք էլի շարունակելու վերադառնալ Ռուսաստանի վասալային համակարգին։ Շնորհակալ եմ, պարոն Սայնաց, արձագանք, հետո պարոն Կարապետյան։ Էլի զարմանում եմ մանիպուլյատիվ նկարման կամ մեկնաբանության մեջ։ Շատ պարզ ասվեց գործընկերոջ կողմից, այդ հարցում մեր դիրքորոշումները բավականին նման են, որ միջազգային պարտավորություններից հրաժարվելու խնդիր չենք դնում, եթե ձևավորենք իշխանություն։ Այսինքն հրապարակի վրա այսօր կան բազմաթիվ փաստաթղթեր, որոնցից Հայաստանը չի հրաժարվել, անկախ մեր ունեցած այդ փաստաթղթերի նկատմամբ մեր ունեցած քննադատական վերաբերմունքից։ Այդ փաստաթղթերն են թե թրիփը, թե նոյեմբերի 9-ի երրակոմ հայտարարություններն ու այն 3 հայտարարությունները, որ Հայաստանի, Ադրբեջանի եւ ուրեմն Ռուսաստանի ղեկավարները ընդունել են։ Որևէ միջազգային պարտավորությունից իշխանության գալու պարագայում չեն հրաժարվելու։ Որևէ մեկ ընդդիմության մեջ չունի Նիկոլ Փաշինյանի արկածախնդրություն ամենից սկսել զրոյական կետից։ ԵՄ ինտեգրումը շարունակելու օրենք է։ Մի րոպե, հիմա դրա մասին չենք խոսում։ Ասում եք չենք հրաժարվել։ Այդ օրենքը դա միջազգային պարտավորություն չի։ Դա օրենք է, որը կարող ենք շատ հանգիստ վերանայել։ Սա մեկ։ Երկրորդը խաղաղության չփորձենք պատրանք ստեղծել, որ Հայաստանում կա մի հատ քաղաքական ուժ, որ խաղաղության պայմանագրի ստորագրման խոչընդոտ է։ Չկա նման ուժ։ Նույնիսկ այդ վատ բանակցված խաղաղության պայմանագրից։ Վերջին 250 տարվա ընթացքում չի եղել որևէ հակամարտություն, որ առանց երաշխավորների ինստիտուտի կարգավորվել է։ Չկա նման բան համաշխարհային պատմության մեջ վերջի 250 տարվա մեջ նման բան չի, եթե ChatGPT-ով անգամ փնտրեք չեք գտնի։ Իզուր մի չարչարվեք։ Շնորհակալ եմ։ Հիմա ես այլ բան, մի 10 վայրկյան տվեք, ես ավարտեմ։ Ընդհանրապես ասվածը հետևյալն է։ Աշխարհակահաղական շահերի բախման կիզակետ դառնալու փոխարեն առաջարկում են երաշխավորների ինստիտուտ, որոնք հայ-ադրբեջանական հարաբերություններում արկա դիսբալանսի պայմաններում պետք է զսպող գործոն ունենան։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան, դուք տեսնում եք ռիսկ Հայաստանի գեոպոլիտիկ բախման կետ թատերաբեմ դառնալու արևմուտք Ռուսաստան հաշվի առնելով Ադրբեջանի այդ հարաբերությունները կամ այդ երկու կողմերի սուր պայքարը գլոբալ մասշտաբում խնդրեմ։ Շնորհակալություն, նախ ուզում եմ արագ կրկին ուշադրությունը հրավիրել են հանգամանքի վրա, որ այստեղ մենք ամենայն հարգանքով բոլոր մասնակիցների հանդեպ, բայց ունենք 4 ըստ էության մասնակից ուժերի առումով, հա, մենք ունենք 4 ուրեմն ներողություն 3 ընդդիմադիր ներկայացուցիչ եւ 1 իշխանական ներկայացուցիչ, իդեմս 2 տիկնանց, Տիկին Ադամյանի եւ Տիկին Կարապետյանի։ Կրկին ամենայն հարգանքով բոլորի հանդեպ։ Ինչ վերաբերում է արտաքին քաղաքականությունում ռիսկերին, նախ խոսում ենք հիմնական բաղադրիչի մասին, խաղաղության պայմանագիրը մեր ուժը թերևս միակ ընդդիմադիր քաղաքական ուժն է, որ օգոստոսի 8-ից անմիջապես հետո հայտարարել է, որ այդ պայմանագրերի, այդ համաձայնագրերի ստորագրումը դրական երևույթ է Հայաստանի արտաքին քաղաքականության համար եւ անվերապահորեն ընդ որում եւ մենք շատ գնահատում ենք մեր արևմտյան գործընկերների ըստ էության միջնորդությունը այդ հարցում։ Եվ այստեղ նաև ուզում եմ անդրադառնալ Տիկին Կարապետյանի այն ասացին, որ ադրբեջանցիների վերադարձի հարցը ըստ էության գոյություն չունի։ Ես իսկապես չգիտեմ, թե դուք որտեղից եք տեղեկությունը վերցնում։ Մենք չենք բանակցում այդպիսի հարցը, եկեք խնդրում եմ փաստերը չմանիպուլացնել։ Փաստն այն է, որ այդպիսի օրակարգ Ադրբեջանի հասարակությունում գոյություն ունի։
Եվ մենք գիտենք, որ եթե Իսկ Ադրբեջանի հասարակությունում ադրբեջանական մամուլում ադրբեջանական մամուլում ինչ որ բան քննարկվում է, դա չի կարող լինել առանց այդ երկրի դիկտատորի եւ երկրի ղեկավարի իմացության եւ թողտվության։ Այնպես որ մենք կարող ենք համարել, որ Ադրբեջանի պետական քաղաքականության մեջ այդ հարցը կա եւ դրա հետ պետք է ինչ որ կերպ հարաբերվել։ Ինչ որ կերպ դրա հետ պետք է հարաբերվել եւ շարժվել առաջ։ Տեսեք, մենք խոսում ենք մի քաղաքական ուժը, խոսում է տնտեսական պատերազմի մասին Ռուսաստանի կողմից, հա, եվրոինտեգրացիայի հերանեկարի պարագայում։ Մյուս քաղաքական ուժը իդեմս իշխանության խոսում է Ադրբեջանի հետ պատերազմի հերանեկարից, եթե մենք ընտրենք եվրոինտեգրացիայի ուղին։ Ես հորդորում եմ, ես մեր ժողովրդին, սա վախերի վաճառքը քաղաքական ամենահայտնի տեխնոլոգիաներից մեկն է։ Հարգելի ժողովուրդ, սիրելի համակարգացիներ, պետք չէ վախենալ ոչ տնտեսական պատերազմներից, ոչ Ադրբեջանի հետ պատերազմներից։ Ուրեմն առանց արկածախնդրությունների հետևողական սկզբունքային եւ հավասարակշիռ քաղաքականության միջոցով հնարավոր է գնալ եվրոինտեգրացիայի ճանապարհով առանց ուրեմն այդ պատերազմների հեռանկարից վախենալ։ Շնորհակալ եմ Կարստիկին Ես անպայման պետք է պատասխանեմ, որովհետեւ գիտեք նախ որոշեք ձեր ուժի իսկական կողմնորոշումը, հետո փորձեք նույնացնել քաղաքացիական պայմանագիր կամ Հայաստանի Հանրապետություն կուսակցությունները։ Մենք քաղաքացիական պայմանագրի հետ միայն մեկ հարցում ենք, լիովին համաձայն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության որևէ ոտնահարում եկեք այդ տրաֆարետներից հրաժարվենք, բոլորս էլ ինքնիշխանության Ես ձեր խոսակցության բովանդակությանը չէի խառնվում, թույլ տվեք ես որոշեմ ինչ եմ ասելու։ Շնորհակալ եմ։ Բոլոր մյուս հարցերում քաղաքացիական պայմանագրի հետ մենք ունենք կառավարման Եվ Պարոն Դանիելյանը վաղուց չի խոսել։ Եվ եկեք դա արձանագրենք ու անցնենք։ Մենք կոալիցիոն գործընկերներ ենք Երևանի հավաքանիում։ Եվ մենք կոալիցիոն գործընկերներ դարձանք Երևանի հավաքանիում, որպեսզի մյուս ուժը չկարողանար գալ իշխանության ճիշտ այն ուժը, որը հայտարարում էր, որ Երևանից սկսելու է Հայաստանում հեղաշրջում անելու համար։ Այդտեղ եմ ասում, կողմնորոշվեք ձեր բոլոր քաղաքական տեսակետները ներկայացնելուց ու հանրապետության հետ խոսեք հարգանքով։ Դա այն կուսակցությունը չի, որի անունը կարող եք այդպես քմծիծաղով տալ։ Բոլորի հետ խոսել հարգանքով, պարոն Դանիելյան, ձեր հարցի ժամանակն է 1 րոպե ունենք հարցը շարադրելու համար, 2 րոպե այն անձը ում ուղղում եք, ապա էլի 10 րոպե Ազատ Բանավեճ, խնդրեմ, ով կցանկանա արձագանքել հաջորդ 10 րոպեն։ Հարցը ուղղված է Տիկին Կարապետյանին, քանի որ արդեն քննարկման առարկա դարձավ 300,000 ադրբեջանցիների հարցը, որը որ իրավացիորեն ճիշտ եք նշում, հենց ադրբեջանական խոսույթից է ձևավորվել այդ քննարկումը եւ իմ հարցը հետեւյալն է։ Մենք գիտենք, որ հաշտության համաձայնագրի հետ կապված Ադրբեջանը հայտարարում էր, որ անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը փոխի սահմանադրությունը։ Քաղաքացիական պայմանագրի կողմից այդ ժամանակ պատասխանային էր, որ նման հարց չի քննարկվում, սակայն մենք գետնի վրա տեսնում ենք, որ արդեն նախագիծ է գրվում սահմանադրության այնպիսի փոփոխության, ինչպիսին որ ցանկանում էր տեսնել Ադրբեջանը։ Ինչ դիրքորոշում կհայտնի ձեր քաղաքական ուժը, եթե ինչ որ հրաշքով մնաք իշխանության եւ Ադրբեջանի կողմից որպես եւս մեկ նախապայման ձեր առաջ դրվի 300,000 ադրբեջանցիների Հայաստանում բնակեցնելու հարցը։ Մենք դրան ըստ արժանավորին կպատասխանենք, պարոն Դանիելյան։ Դիրքորոշումը ինչպեսին կլինի։ Ես ուզում եմ ձեր դիրքորոշումը Հիմա դիրքորոշումը։ Մենք ոչ մեր սահմանադրությունն ենք Ադրբեջանի հետ երբևէ քննարկել ու չենք քննարկելու։ Եվ սահմանադրության հարցը ես ձեր հարցի ժամանակ ձեր չընդհատեցի եվրոպական արժեքների մասին եք խոսում։ Երբևէ չենք քննարկել եւ չենք քննարկելու մեր սահմանադրության հարցը մեր ինքնաանկալման հարց է, որ Հայաստանի Հանրապետությունը մեր կորուսյալ հայրենիքի մնացորդը չի, Հայաստանի Հանրապետությունը մեր դարավոր իղձերի իրագործումն է։ Այս ծիրի ներքո է սահմանադրության այն հատվածի փոփոխությունը, որի մասին մենք խոսում ենք մեր հանրության հետ։ Ոչ էլ 300,000 ադրբեջանցիների հարց ենք մենք Ադրբեջանի հետ երբևէ քննարկել եւ չենք քննարկելու։ Սա ասենց կոնկրետ ես ձեզ դիրքորոշում եմ ասում, խնդրում եք դիրքորոշում, ես այդ դիրքորոշումը պատասխանում եմ, բայց ես ձեզ հակընդդեմ հարց ունեմ։ Տեսեք, ձեր թիմը խոսացել է ուժեղ Հայաստան, որը կարողանալու է պատշաճ ձևով պատասխանել հարևաններին։ Նախորդ օրը Նարեկ Կարապետյանը իր հարցազրույցի մեջ, երբ նրան հարցնում են վերադարձի իրավունքի մասին,
Ղարաբաղցիների Լեռնային Ղարաբաղ վերադարձի իրավունքի մասին։ Ինքը ասում է, մեզ լսում են ոչ միայն Հայաստանում, այլև հարևան երկրում, եւ ես հիմա չեմ կարող պատասխանել։ Բայց դուք խոստացել եք, որ ուժեղ պետքա լինեք ու պետքա պատասխանեք։ Ինչու՞ չի դա ստացվում անել, երբ դուք ընդդիմություն եք։ Ուր մնաց թե երբ Հայաստանում այդ անհավանական սցենարով դառնաք իշխանության, ո՞նց եք դուք այդ հարցերը դնելու, եթե որպես ընդդիմություն նույնիսկ չեք կարողանում բարձրաձայնել։ Եվ մեր պատասխանի թե խոսում։ Չէ, ես պատասխան եմ հնչեցնում, այդ հարցերը կարող են լինել նաև ռետորական հարցեր, որտեղ հարցազրույցը, որի ժամանակ պարոն Կարապետյանը վախեցել է ընդդիմության դիրքերի մի հատ պատշաճ պատասխան տա Ալիևին վերադարձի իրավունքի։ Մանավանդ սխալ։ Ո՞ր մասնապիտակավորում։ Վախենալը Հա, փաստորեն, երբ որ դուք ամեն օր մեր մասին ասում եք վախկո, թույլիկ եւ այլն, այդ վիրակավորումները ձեզ կարելի է համապատասխան պատրաստ չլսել։ Քննարկման առարկա դարձնել։ Ես իմ անձեռ Մեխիլ Լոպինն ինձ չեք ապահովում, որ ինքը ինձ չընդհատի։ 10 վայրկյան դուք ավելի պատկերացրեցիք ինչ եմ ասում։ 15 վայրկյան։ Եվ շատ կարևոր է ժողովուրդը Հայաստանի իմանա, որ այդ դիսկուրսները փոխսնվող են։ Մենք կարող ենք իհարկե ասել, դե Հայաստանում ընդդիմությունն է բարձրացնում։ Դե Հայաստանում ընդդիմությունը այդ հարցը բարձրացնում է, որպեսզի զսպի Ադրբեջանի հնարավոր պահանջները։ Մենք մեզ չպետք է խաբենք։ Այդ դիսկուրսները միաժամանակ պետք է փակել, որպեսզի մենք կարողանանք Հայաստանի տարածքային ամբողջականության շուրջ ապահովենք համախմբում Հայաստանի շուրջ եւ Հայաստանի ներսում։ Շնորհակալ եմ, պարոն Դանելյան, ունեք արձագանքի ցանկություն։ Բնականաբար, ինչ վերաբերում է հակընդդեմ հարցը։ Չէ, ամեն դեպքում իրար հետ են հիմա հարցը վերաբերում է հարցազրույցին, եւ որ կոնկրետ դրվագը չգիտեմ ինչի նկատի ունեք, բայց այդ հարցին հստակ կպատասխանեմ։ Հասնում եք 10 րոպե ազատ բանավեճին։ Ծրագրային դրույթ է, որ մենք ազգությամբ հայերի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքների պաշտպանության դերը պետք է վերցնենք եւ բնականաբար որևէ մեկը ազգությամբ հայերի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքները օտարել քաղաքական որոշում կայացնելու իրավունք չունի։ Ինչ վերաբերվում է վերադարձի իրավունքին, մենք շատ իրատեսական ենք ամեն ինչին նայում։ Արցախահայերի վերաբերյալ մեր դիրքորոշումը բազմիցս հայտնել ենք։ Նրանց համար պետք է Հայաստանի Հանրապետությունում այս փուլում ապահովվի բոլոր անհրաժեշտ պայմանները։ Այդ հումանիտար։ Իսկ միջազգայինորեն անձին որևէ մեկին միջազգայինորեն վերապահված իրավունքը օտարելու իրավունք ոչ մի քաղաքական ուժ չունի։ Ծառայեցնելու եք Հայաստանը այդ օրակարգին։ Հռչակեցիք, որ ոչ ոք չունի, բայց Հայաստանը, ուժեղ Հայաստանը ծառայեցնելու է Հայաստանը այդ օրակարգին։ Ուժեղ Հայաստանը պետք է կանգնած լինի իր քաղաքացիների եւ ազգությամբ հայերի։ Այսինքն ծառայեցնելու է։ Ծառայեցնելու է այդ օրակարգի քաղաքական սպասարկմանը։ Խեղաթուրեք իմ ասվածը։ Իդեպ նաև ընդհատելով։ Եթե ուզում եք իմ միտքը շեղել տանել ուրիշ կողմ, ապա կխնդրեմ մնալ այն պատասխանի մեջ, որ ես ձեզ տալիս եմ։ Մենք որպես պետություն տեսնում ենք, մենք որպես ձեր պատասխանը համարձակ, ուժեղ պատասխան տվեք։ Ուժեղ։ Ձեր համար հասկանալի չէ իմ պատասխանը։ Չէ, հասկանալի չի, որտեղ ասում եք, որ ոչ ոք չի կարող չեղարկել, որտեղ ես զգում եմ, որ մեր դիրքորոշմանը դեմ է, բայց չեք ասում Հայաստանի Հանրապետությունը ռեսուրսներ որտեղից է գտնելու, որ սպասարկի այդ վերադարձի իրավունքը, մանավանդ որ գիտի, որ հաջորդ վարքյանին այն 300,000 ադրբեջանցիների օրակարգ, որ դուք տենց տակ եք պահում Հայաստանում, վերակենդանանալու է, եւ Ռուսաստանը գալու է երաշխավորի այդ երկու ինքներդ շատ հարցերով խուսափում եք եւ վախենում եք քննարկում իրականացնել Ադրբեջանի հետ։ Հենց այստեղ է գալիս մեր երաշխավորների անհրաժեշտությունը։ Դե դուք անվախ ձևով մի հատ ասեք։ Անվախ ձևով ուժեղ ասեք, մի հատ պատասխանի ունարեք Կարապետյանը։ Ընդդիմության դիրքերից մեր կոնե։ հայրենակիցների բոլոր իրավունքների համար պետք է պաշտպանենք եւ սահատար Ու հետո ասում եք, որ Ղարաբաղցիք պետք է Հայաստանում տնավորվեն։ Այդ հումանիտար է։ Քաղաքական օրակարգ սպասարկելու եք, Հայաստանը ռեսուրսներ ներդնելու է։ Այդ ուղղությամբ թե ոչ։ Ես լսեք իմ պատասխանը, որ Ես բազում անգամներ լսում եմ, ուզում եմ հասկանալ, ժամանակ չեմ չխնամ։ հասկանում։ Պարոն Կարապետյան, հետո պարոն Ես Շվենյաց, ուզում եմ հետո այս փոխադարձ քննարկումից առիթը օգտագործելով ներկայացնել մեր դիրքորոշումը, հա, մենք հասկանալի է, որ արցախցիների վերադարձի իրավունքը դա նախ արցախցիների Տիկին Կարապետյան, արցախցիների վերադարձի ես կարող եմ ձեզ վստահեցնել, որ նույնիսկ ադրբեջանցի մեր շատ փորձագետ գործընկերներ մեդիայով եւ նաեւ փակ քննարկումների ընթացքում ես ասեմ, որ հայ-ադրբեջանական երկխոսության որոշ պրոյեկտների եմ մասնակցում, Արցախ տերմինը չեն բացառում այնպես, ինչպես բացառում են քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչները իրենց հանրային խոսքում։
Ուրեմն վերադարձի հարցը հասկանալի է, որ հումանիտար հարց է եւ անկախտելի իրավունք է եւ մեր ուժը առնվազն չի խոչընդոտելու այդ իրավունքի իրացումը եւ մենք իրատեսական քաղաքական ուժ լինելով եւ անկեղծ լինելով մեր հայրենակիցների, մեր ընտրողների հետ չենք կարող անիրատեսական բաներ ասել, մենք չենք կարող ասել քանի որ Նիկոլ Փաշինյանի 8 տարվա կառավարման արդյունքում տեղի են ունեցել մի շարք անդառնալի process-ներ եւ մենք չենք կարող իսկապես ասել թե արդյոք Հայաստանի Հանրապետությունը այս պահին ունի այդ ռեսուրսը, որպեսզի կարողանա ավելի գործուն ջանքեր գործադրել Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի կամ բնակիչների անվտանգության վստահաբար պետք է չխոչընդոտել առնվազն եւ հնարավորինս օգտագործել միջազգային դատական ատյանները եւ այնքանով միջազգային ատյանները չի կարելի օգտագործել այնքանով ասում եմ մենք չենք խոչընդոտելու միջազգային մարդասիրական իրավունքի եւ միջազգային մասնավոր իրավունքի ոլորտում գտնվող հարցերը վստահ եմ որ դուք գիտեք միջազգային միջպետական իրավունքների եւ մասնավոր իրավունքների միջև տարբերությունը եւ ուրեմն դուք խոսում եք երբ խոսում ենք փոխադարձ անընդունելի ատելության խոսույթի մասին ես կարծում եմ ամեն դեպքում այդ անընդունելի խոսույթը հենց արտաքին քաղաքականությանը վերաբերող հարց է որովհետեւ հենց եթե խոսում ենք արտաքին քաղաքական կողմնորոշումներից եվրոպական արժեհամակարգի հիմնական ուրեմն բաղկացուցիչներից է նաև դա, հա, ինչքանով ենք մենք խրախուսում ատելության խոսույթը։ Փաստ է, որ Նիկոլ Փաշինյանի քաղաքական ուժը ցանկացած պատեհ առիթով ուղղակի ներողություն նողկալի ատելություն է տարածում արցախցիների նկատմամբ եւ արցախցի անհատների եւ ընդհանրապես ամբողջ Արցախի հանրության։ Դա անընդունելի է։ Շնորհակալություն։ Նոր Տիկին Կարապետյան ակամայից շատ անհարմար վիճակի մեջ դրեց Նիկոլ Փաշինյանին։ Ստացվում է այնպես, որ որևէ հարց մենք Ադրբեջանի հետ չենք քննարկում, այդ թվում մեր համանդրության փոփոխության հարցը, բայց կատարում ենք պահանջը։ Այդ ստացվում է, որ այլևս չնել քննարկում, ասում ենք կատարում է։ Այդ առումով գուցե դուք ճիշտ եք ասում։ Իդեպ ասել։ Վաղուց քննարկում չկա, ասում են կատարում է։ Որովհետև համանդրությունը փոխվում է ճիշտ են տրամաբանության մեջ, ինչի մասին խոսում են Բաքվում։ Իդեպ, դուք ունեք արտգործնախարար, ունեք անվտանգության խորհրդի քարտուղար, որոնք Նիկոլ Փաշինյանի հետ մասնակցում են քարոզարշավի, լավ են անում, իրենց թիմն է մասնակցում են։ Բայց նրանք պարտականություն էլ ունեն։ Ռուսաստանից կես հայտարարություն չի լինում, ամբողջ թիմով պատասխանում եք։ Դեսպանը Թուրքիայում Ադրբեջանի որպես պայման, պաշտոնապես, հետո էլ հաստատել է ուրիշ պաշտոնյա, ասում է, որ ասել ենք Հայաստանին միջև չփոխի սահմանադրությունը, թող պայմանագիրը չենք ստորագրում։ Բայց չեք ուզում ձեր կառուցողական կիրթ ընկերներին արձագանքեք։ Ասեք, ես ի՞նչ պայմանների լեզվով եք մեր հետ խոսում։ Դու կարող է պարզվի, որ են իրեք Արևմտյան Ադրբեջանի կոնցեպտի շուրջ էլ չեք բանակցել, ասել են, արել եք։ Շնորհակալ եմ, պարոն Սուրենյաց, քանի որ ձեզ էր պատասխանենք, մենք բոլոր դրսից հնչած արտահայտություններին պատասխանում ենք։ Դա գուցե այն ոճաբանության մեջ չի, որը պարոն Սուրենյանցը ցանկանում է որ լինի։ Չեմ տեսել պատասխան, հանեց ցույց տվեք։ Դե ցույց տվեք։ Հենց նոր ես պատասխանում եմ, ասում եմ ինչն է մեր ներքին օրակարգը, ինչը ոչ։ Դուք օրենսդիր մարմնի ներկայացուցիչ եք, գործադիր եք դուք։ Դուք Նիկոլ Փաշինյանին հիմա չես ներկայացնում։ Պարոն Սուրենյանց, ինձ հետ դուքով խոսեք, եւ ես Հայաստանի Հանրապետության պատգամավոր եմ։ 3 անգամ որ դուք ասեմ կոմպենսացնեք։ Մեր ժողովրդին որպես կուսակցական մարդ էլ այո ներկայացնում եմ իմ կուսակցությունը եւ վարչապետն էլ իմ քաղաքական թիմի ղեկավարն է պարոն Անանյան ջան իմ վարքյանները վատնելու մասին խոսելուց առաջ ապահովեք պարոն Սուրենյանցի պատշաճ վարկը ես շատ պատշաճ պարոն Սուրենյանց մի արեք այնպես որ ինձ դիտողություն եք վերցնում սենց սպասում եմ որ մի հատ դիպուկ մի լավ բան պետք ասի մեկ է մի հատ սենց մանիպուլատիվ շուրջ տված սրան սենց պատասխանեք բանից Ինչի՞ շարունակեք ձեր կարող ենք քաղաքական պարոն Սուրենյանց մանիպուլյացիան դուք եք պարոն Սուրենյանց դուք ավելացնում եք նրա րոպեները ասում եք
օրենքը ընդունել եք, բա դիմում թող գրի գործադիրը, հետո հաջորդի ժամանակ հա ընդ որում ուկրաինացման մասին եք խոսում։ Մի հատ կնկարագրեք, թե Հայաստանի Հանրապետությանը ինչու եք դուք ուկրաինացմամբ սպառնում, անկախ նրանից, թե Հայաստանի Հանրապետությունը ինչ քաղաքականություն կորդեգրի, որտեղից է գալիս ձեր այդ մղումը, ձեր այդ մղումը կառավարող։ Լավ, սրանից հետո կասեմ Ինչ ա արել Հայաստանը, ինչ ա արել Հայաստանը, որ պետք է արժանանա Ուկրաինայի վարկին։ Պարոն Սուրենյանցը պետք է այս հարցի պատասխանը տա։ Ընդ որում ես ասեմ, Սերժ Սարգսյանը ասելա, որ ԵԱՏՄ-ին միացել ենք, որպեսզի Ուկրաինայի բախտին չարժանանանք, մենք հապկում ու ԵԱՏՄ-ի անդամ լինելով հայ-հայ է Ուկրաինայի բախտին էինք արժանանում։ Հիմա ասում է, եթե դուք այդ ինտեգրացիոն process-ները չշարունակեք, արժանանալու եք Ուկրաինայի բախտին։ Այս քաղաքական խոսքի պատասխանը տվեք։ Ես ես եթերում Չէ, կներեք, դուք չեք կարող գործընկերներ մտնել տաղավար եւ ձեր են նախորդի արտահայտած հայտարարությունները թողնել մի կողմ, այստեղ բանավեճի մեջ մտնել, միայն այստեղ հնչած մտքերի շրջանակում։ Ուկրաինացման վտանգավոր ճանապարհով եք դուք տանում։ Ինչ արել Հայաստանը։ Ինչ մեղք է գործել։ Ինչ մեղք է գործել Հայաստանը։ Մեղք չի գործել, արկածախնդիր արտաքին քաղաք։ Այսինքն դուք ասում եք, որ Ռուսաստանը մեզ կցեղասպանի, ինչպես Թուրքիան, սակայն ինչ տարբերություն։ Ասում եմ աշխարհակաղակական շահերի բախտ։ Բայց ռումբեր պետք է ուղարկի Հայաստան եւ դա արդարացված կլինի։ Լսեք, եթե Միացյալ Նահանգները իր շահերը տրորված է համարում իր հարևանությամբ, մտնում է հարևան երկիր նախագահ հարևանգում օրինակ, կամ Կուբան ենթարկվում է տոտալ շրջափակման։ Աշխարհակաղակական կենտրոնների կամ պայմանական ասենք կայսրությունների վարկագիծը ես ու դուք չի որ պիտի որոշենք հարգելի։ Ճիշտ է, բայց կայսրությունների հետ երաշխավոր կարգում ու պնդում որ դա աշխարհակաղակական բախման չի։ Մենք երաշխավորներ կարգում ենք, որպեսզի աշխարհակաղակական երաշխավորների ո՞նց է հրավիրում Հայաստան, եթե դա մեկից ավելի երաշխավորների հա, մեկից ավելի աշխարհակաղակական կենտրոն Հայաստանում ո՞նց չեն բախում։ Մինսկի խումբը 30 տարի շատ արդյունավետ աշխատում էր, միջև Հայաստանում հայտնվեց, միջև Ռուսաստանը չտորպեդոյական կետից ամենից սկսելու արկածախնդիր։ Ոչ զրոյական կետը Սերժ Սարգսյանի նամակն էր։ Բացեք, կարդացեք, Սերժ Սարգսյանի եւ ուրիշի նամակները Ստոպ, ասում չեմ կարդում, շատ կարևոր բանակցային փաստաթուղթ ենք հրապարակել, ասում չեմ կարդում։ Եթե դուք խախտում եք դաշում, պարոն Սուրենյան, ձեր ձայնը չի լսվում։ Հիմա եթերում ձեր ձայնը չի լսվում, միայն իմ ձայնն է լսվում, եւ Տիկին Ադամյանի, որը հնարավորություն ունի հարց տալու ում ուզենա եւ հաջորդ 10 ազատ րոպեի բանավեճում պարոն Կարապետյանը, Տիկին Ադամյանը եւ պարոն Դանելյանը ավելի շատ են խոսելու, քան դուք, խնդրեմ։ Քանի որ դուք ամբողջությամբ զավթեցիք նախորդ 10 րոպե։ Խնդրեմ։ Ես կարծում եմ, որ բանավեճը 1 րոպե, խնդրեմ։ Ես կարծում եմ, որ բանավեճ ըստ էության չի կայանում, որովհետև գնում է կուսակցական ամբիցիաների բախում։ Որտեղ է այստեղ պետությունը, որտեղ է այստեղ ժողովուրդը։ Եկեք այդ հարցին պատասխանենք։ Իսկ ընդհանրապես երաշխավորների ինստիտուտի միֆը մի գեներացրեք, հա, շատ լավ հասկանալի է, թե երաշխավոր ասելով որ երկրին եք հասկանում, շատ լավ հայտնի է, թե այդ երկիրը Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության հետ ինչպես վարվեց եւ ինչպես է վարվելու, որովհետեւ դա է բխում իր շահերից։ Ու մի բերեք այդ երաշխավոր ախտը մի փաթաթեք Հայաստանի Հանրապետության պետության ու ժողովրդի վզին։ Այդքանը։ Արցախցիների վերադարձի իրավունքի մասին։ Վերադարձի իրավունքի հարցը այո պետք է լինի օրակարգում, բայց կա ռեալ իրականություն։ Իսկ արցախցին կարող է այսօր վերադառնալ։ Հարցը ում է ուղղված Տիկին Ադամյան։ Ես կարծում եմ ոչ մեկին։ Պարզապես սա պետք է հնչի, սա տեսակետ է, որ պարտադիր պետք է հնչի այս քննարկման մեջ, որովհետև չի կարելի անverջ հայրենիք կորցրած, տուն կորցրած, հարազատների շիրիմներին այցելելու հնարավորություն չունեցող մարդկանց անդադ քաղաքական դիվիդենդ դարձնել։ Պարզապես չի կարելի, հանգիստ թողեք արցախցիներին։ Մի վարքյան, քանի որ հասցեատեր չկար, մենք անցնում ենք ազատ բանավեճի 10 րոպե ֆորմատ, բայց ես լրագրողական հոտառությամբ զգացի, որ ձեզ ամեն դեպքում Բացարձակապես լավ, չեր հնչեցրել հարցի, ես հնչեցնում եմ երաշխավորների ինստիտուտը ինչ կարող է լինելու է արդյունավետ 10 րոպե, հիմա ազատ բանավեճ, հետո պարոն Կարապետյանն է խոսելու, հետո կասեմ, խնդրեմ։ Հերցուն Տիկին Ադամյանի հարցն էր, բայց հարցը պատասխան նախորդ 10 րոպեի ընթացքում դուք պատասխանատու չկար, բայց ես գուշակեցի։ Ես կփորձեմ ձեր կողմից արտահայտված մտքերի մեջ ամեն դեպքում գտնել հարց, թե Երաշխավորների ինստիտուտը պետք է երաշխավորների ինստիտուտին էր վերաբերում հարցի առաջին մասը։ Տեսեք, ինչպես արդեն իսկ նշեցի, նույն տրիփը դուք նույնպես կարծեմ թե ասացիք, որ երաշխիք է անվտանգություն։ Այսինքն, եթե մենք այնուամենայնիվ տեսնում ենք
երաշխավորության անհրաժեշտություն, լինի դա որևէ կենտրոնի որպես պայմանագրի կողմ լինելու տեսքով մեկից ավելի կենտրոնի կամ տնտեսական ենթակառուցվածքի տեսքով, այնուամենայնիվ ինձ թվում է ստեղ բոլորս համամիտ ենք, որ այս երկու երկարատև հակամարտության մեջ գտնվող պետությունների իրական եւ հարատև խաղաղությունը պետք է ապահովված լինի երաշխիքային ինչ-որ մի ֆորմատով։ Մեր պարագայում մենք դա տեսնում ենք, որ իրավաբանական ուժ ունեցող պայմանագիրը, հաշտության համաձայնագիրը պետք է ունենա մեկից ավելի երաշխավորներ, որոնք որ շատ զգայուն հարցերի շուրջ առճակատման եւ կոնֆլիկտածին իրավիճակների դեմը կկանգնեն եւ ազատ քննարկում, հավասար պայմաններով քննարկում կլինի։ Ոչ թե Հայաստանի Հանրապետության կողմից կհնչի մոտեցում, որ մենք Ադրբեջանի հետ ոչ մի բան չենք քննարկում, որովհետեւ դա կարող է խաղաղությանը վնասել, այլ կլինի մի հարթակ, որտեղ որ բոլորը կունենան եւ իրավունքներ եւ պարտավորություններ եւ ցանկացած զգայուն հարց քննարկման առարկա կդառնա։ Աղոն պատասխաններ փաստորեն հարցին ձեր ուղղված։ Գիտեք, դուք նոր եք քաղաքականության մեջ։ Դուք քաղաքական դիվանագիտական նրբություններին թերևս ինչ ասեմ, փորձ չունեք, ու այդ պարագայում ձեր հարցը հնարավոր է, ձեր պատասխանը հնարավոր է ընկալել, բայց դե ֆակտո իրական գետնի վրա ձեր նշած երաշխավորները Չինաստանը, ենթադրում եմ, այո, Մենք Ռուսաստանի Դաշնությունը, գուցե նաև Ամերիկայի Միացյալ Նահանգները չեն գտնելու իրական ռեալ պոլիտիկում, իրար հետ լեզու չեն գտնելու, ու դա է հենց ամբողջ խնդիրը, ձախողելու տրիպը, սա մեկ, երկրորդը, բացարձակապես որևէ երաշխավոր այս հարցում պետք չի, համաձայնագիրը կա, տրիպը կա, Հայաստանի Հանրապետության, Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև, տրիպը ինքնին, կներեք ընդհատում եմ, տրիպի շահագործումը, տրիպը երաշխավորություն է, թե ոչ, տրիպի շահագործումը, տրիպի իրականացումը ինքնին երաշխիք է, որովհետև դա բխում է թե Հայաստանի Հանրապետության, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների, թե տարածաշրջանում բոլոր պետությունների, թե Եվրամիացիայինին մենք տեսնում ենք երաշխիքի անհրաժեշտություն։ Ուղղակի դուք դա տեսնում եք տրիպի տեսքով, մենք տեսնում ենք։ Եթե լսեիք այլոց նմանար չի։ Դա էլ է երաշխիք, տիկին։ Ես ասում դուք դա դիտարկում եք եւ ձևակերպում եք որպես երաշխիք, միևնույն ժամանակ ասում եք մեզ երաշխավորներ պետք չեն։ Երաշխիք ու երաշխավոր բառերի մեջ տարբերություն։ Էական տարբերություն կա, տարբերություն տարբերություն չկա, այսինքն բոլորս համակարծիք ենք, որ երաշխավորություն պետք է այդ խաղաղությանը։ Դուք դա տեսնում եք տրիպի տեսքով։ Ձեր թույլտվությամբ կրկնում եմ արձագանքեք հետո պարոն Կարապետյան։ Բայց երաշխավոր այդ երաշխիքի իրականացման համար այլևս պետք չի, կա համաձայնագիր, ստորագրված համաձայնագիր, ու պետք չի այստեղ բերել Ռուսաստանին, որի նպատակը նոյեմբերի 9-րդ կետի իրականացումն է։ Սևեռված եք Ռուսաստանին բերելու վրա։ Բացարձակապես սևեռված չէ։ Գիտեք, որն է Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի Դաշնության տարբերությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները չի ուզում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության դեմ ոտնձգություն անել։ Նա գնում է շահավետ, փոխշահավետ, իրավահավասար տարածքային ամբողջականությունը ընդունող պայմանների։ Ռուսաստանի Դաշնությունը միանգամայն Շնորհակալ եմ, պարոն։ Եվ իր տնտեսական ամբողջ քաղաքականությունն էլ ուղղված է Հայաստանի Հանրապետության Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան, կարող եք արձագանքել։ Հետո այդպես ինքն իրանով այս շրջանը երաշխավորության մասին է խոսքը, հա, թույլ տվեք մի քիչ պատմական ակնարկ կատարեմ։ Ինչքան հիշում եմ, պատմությանը հայտնի առաջին միջպետական համաձայնագիրը դա Եգիպտոսի եւ Խեթական թագավորության միջև Ամենհոտեպ 4-ի եւ Հաթուշի կարծեմ երկրորդի միջև համաձայնագիրներ, այնտեղ երկու ուշագրավ բան կար, որ այնտեղ գրված էր, որ հավերժական խաղաղության պայմանագիր է կնքվում եւ երկրորդը որ դրա երաշխավորը մի կողմից չգիտեմ ռա աստվածն է թողներն այդ աստվածները եթե սխալ անուններ են տալիս մյուս կողմից ինչ որ խեթական աստված այսինքն երաշխավոր էին բերում այդ աստվածներին հա եւ մենք տեսնում ենք որ ոչ Եգիպտոսը կա ոչ խեթական թագավորությունը կա եւ այդ հավերժական խաղաղությունը հետեւաբար նույնպես չկա հա ոչինչ հավերժական չէ
երբ մենք խոսում ենք այն մասին, որ այդ թղթի կտորը ոչինչ չի երաշխավորում։ Համենայն դեպս դա չի նշանակում, որ պետք չէ պայմանավորվել։ Ուզում եմ այս բազային բաները բան անենք, էլի ֆիքսենք այնուամենայնիվ։ Եվ մյուս կողմից, հա, վերջին 2-3 տարվա փորձը ցույց է տալիս, որ Հայաստանն ու Ադրբեջանը գուցե խոսում են երկուսով եւ ֆորմալ միջնորդներ չկան, բայց ըստ էության այնտեղ կան միջնորդներ, դա առնվազն Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, մի քիչ ավելի փոքր մասնակցությամբ Եվրոպական միությունը եւ դա երաշխավորություն է, ինչ որ առումով այո, հիմնական երաշխավորությունը խաղաղության Հայաստանի Հանրապետության տարածքում կարող է լինել բացառապես Հայաստանի Հանրապետության բանակը, Հայաստանի Հանրապետության տնտեսությունը եւ Հայաստանի Հանրապետության ուժեղ դեմոկրատական հասարակությունը։ Մենք կարծում ենք, մենք խիստ կասկածներ ունենք, որ ուրեմն բանակի հետ կապված իհարկե այնտեղ գաղտնիության ռեժիմ կա, հա, բայց մենք խիստ կասկածներ ունենք, որ այդ բանակի բարեփոխումները իսկապես այն ընթացքով են գնում, ինչպես որ հռչակվում է։ Մենք տեսնում ենք, որ խոսքի ազատության եւ դեմոկրատական զարգացումների ուղղությամբ լուրջ աղճատումներ կան եւ ըստ էության Նիկոլ Փաշինյանի վերարտադրման պարագայում մենք սրընթաց տեմպով գնալու ենք դեպի մի նոր ավտոկրատիա։ Շնորհակալ եմ, կարող եք պատասխանել, հետո պարոն Սուրենյանցը, հետո դուք հարց կտեք։ Պարոն Դանիելյանը ասում է, որ Հայաստանն ու Ադրբեջանը կունենան տարաձայնություն, երաշխավորները կգան ու կօգնեն այդ տարաձայնությունները լուծել։ Մեր փորձը ցույց է տալիս, որ տեղի է ունենում ճշգրիտ դրա հակառակը, երաշխավորները կամ միջնորդները կամ ցանկացած այլ բառ եթե օգտագործենք, սովորաբար երբ իրենց հրավիրում ենք Հայաստան-Ադրբեջան տարաձայնությունների տիրույթում ասեն ով է ճիշտ, ով է սխալում կաջակցեն, նրանք իրենց միջև եղած խնդիրները, որոնք մեզ հետ բացարձակ կապ չունեն, իրենց միջև եղած խնդիրները երաշխավորները պրոյեկտում են մեր տարածաշրջանի վրա, ու մենք պատերազմում ենք ոչ միայն մեր պատերազմները, այլ ուրիշների պատերազմները։ Այդ փորձը մենք ունեցել ենք, մենք այդ փորձից պետք է դուրս գանք։ Մեզ երաշխավորներ պետք չեն հենց այս իմաստով, որ մենք մեր հարցերը ուղիղ Ադրբեջանի հետ լուծելու իմաստով ավելի շուտ հաջողության կհասնենք, քան առաջարկելու, որ այս ձեր այդ երաշխավորները բոլորը իրար միջև բաներ ունեն, հակասություններ ունեն, բերեք ձեր հակասություններն էլ ավելացրեք սրան։ Ես ձեզ երաշխավորում եմ, ոչ Ռուսաստանի Դաշնությունը, ոչ Իրանի Իսլամական Հանրապետությունը, ոչ Միացյալ Նահանգները, ոչ Եվրոպական միությունը, ոչ Չինաստանը, ոչ Հնդկաստանը, ոչ մի երկիր Ադրբեջանին չի կարողանալու նեղացնի նենց, ոնց դուք եք ուզում, որտեղ այդ բոլոր երկրները Ադրբեջանի հետ ունեն հարաբերություններ։ Եվ իրանք ասելու են, դե կտեսնենք, կհասկանանք, կշոշափենք, կմտածենք, կքննարկենք, իսկ մենք շարունակելու ենք այս տարածաշրջանում զոհվել ու զոհվել։ Այդ է երաշխավորների ծրագիրը նշանակում։ Շնորհակալություն եւ ուրեմն երբ որ քննարկվում է ռուս-ուկրաինական պատերազմը, մեր հարգելի իշխանության ներկայացուցիչները եւ նրանց կողմնակիցները Զելենսկուն այստեղից նստած Երևանից ասում են հանգարց Ռուսաստանի հետ առանց երաշխավորների խաղաղության չգնաս։ Ով ասում։ Բոլոր իշխանամետ քարոզիչները ասում են ռուսա ոնց Զելենսկին զիջումներով գնա Ռուսաստանի հետ փաստաթուղթ ստորագրելու առանց երաշխիքների։ Ու Զելենսկին այդ հարցում շատ էլ ճիշտ է վարվում, պատտվում է աշխարհի բոլոր ազդեցիկ մայրաքաղաքներով եւ փորձում է թեկուզ զիջումները պարտադրված պիտի անի, ինչ որ երաշխիքներ փոկի։ Ամբողջ օրը դրանով է զբաղված։ Ամբողջ օրը, որտեվ հասկանում է, որ եթե հրադադար եղավ ուժային դիսբալանսի պայմաններում այդ հրադադարը 2 ժամ հետո կարող խախտվի, իդեպ 2 տարի առաջ Նիկոլ Փաշինյանն էլ էր նույնը ասում։ Սպեր թուղթը ում է պետք առանց երաշխավորների ստորագրենք, եթե մի քանի ժամ հետո Ադրբեջանը կարող է խախտել։ Հիմա երաշխավորների ինստիտուտը երբ որ դա մերժում ենք, ինձ մենք ենք մեր սարերը ֆիլմն է հիշեցնում, էլի։ Եվ որ ասում քանի երկիր կա, դե մենք ենք Ավստրիան, եւ այլն եւ այլն։ Այդ դուք չեք որոշում գերտերությունները ռեգիոնում շահեր ունենան կամ չունենան։ Իրանք այսպես թե այնպես շահերը ունեն։ Չէ, թողեք խոսի։ Այսպես թե այնպես շահերը ունեն։ Այնպես չի որ Հայաստանն ու Ադրբեջանը աշխարհի երկրագնդից մեկուսացված են։ Հետո թրիփի մասը։ Այսինքն ամեն դեպքում կռվելու են։ Չէ։ Ով ասեց, այդ Մինսկի խումբը շատ արդյունավետ տարիներ շարունակ գործել է կոնսոլիդացված դիրքորոշում։ Այնանով որ խաղաղություն է։ Սերժ Սարգսյանի նամակը, որը դուք չեք կարդացել։ Ես ամեն ինչը կարդացել եմ։
Ստոպ, պարոն Կարապետյան, հարցի հնարավորությունը եւ պարոն Կարապետյանը հարցը հնչեցնում է, պատասխանողը պատասխանում է եւ ասում ենք վերջին 5-րդ 10 րոպեին ու ամփոփում ենք, խնդրեմ։ Շատ լավ, շնորհակալություն, ես շատ կուզեի իհարկե իմ հարցը ուղղել Տիկին Կարապետյանին, հենց նաեւ նրա դիրքորոշումը այդ ատելության խոսույթի հետ կապված, բայց քանի որ վերջին մի քանի տարվա ընթացքում առիթներ եղել է հարցադրումները թեկուզ on-line հնչեցնել եւ պատասխան այդպես էլ բովանդակային չստանալ, ինչպես նաեւ այսօր չստացանք պարոն Սուրենյանցի հարցին ձեր պատասխանը, ներողություն այդ ինչպես եք վերաբերվում այդ սատկացնելու եւ այլն խոսույթին, դուք whataboutism-ի կամ չգիտեմ Սամդուրակի այդ լավագույն ավանդույթներով պատասխանեցիք, հարցս ուղղում եմ Տիկին Ադամյանին, շատ կարճ ձևակերպում եւ ակնկալում եմ կարճ պատասխան։ Խորհրդարանում հայտնվելու պարագայում Հանրապետություն կուսակցությունը կոալիցիա կազմելու է քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ, թե ոչ։ Մի րոպե, մի վարքյան, շնորհակալություն հարցը հնչեցնելու համար, ժամացույցը ուղենք 2 րոպեանոց պատասխանի համար, հետո Տիկին խնդրեմ։ Ես կարծում եմ, որ դուք նման հարցի իրավունք իհարկե ունեք, ֆիքսում եմ, որ ունեք, բայց նման հարցի պատասխանը վաղուց ստացած պետք է լինեիք, եթե հետևեիք Հանրապետություն կուսակցության քարոզարշավին։ Արամ Սարգսյանը բազմիցս ասել է, որ խորհրդարանում հայտնվելու պարագայում, եթե ԿՊ-ն 50+1 չհավաքի, այո, մենք կգնանք քաղաքացիական պայմանագրի հետ կոալիցիայի։ Դա ընդհանրապես չի բխում Հայաստանի Հանրապետություն կուսակցության շահերից։ Դա բխում է պետության շահերից։ Եվ եթե կուզեք իմանալ, ընդհանրապես կոալիցիաներ կազմելու կոալիցիոն հանրապետական խորհրդարանական մոդելի կառավարման պարագայում ցանկացած պետության համար հրաշալի է, եթե մեծամասնությունը ոչ թե լինում է 50+1, ԿՊ-ն այս պարագայում 50+1 հավաքելու է։ Ես նրա համար չեմ ասում, որ Տիկին Կարապետյան իմ կողքին է։ Քարոզարշավի բոլոր օրերին եղել եմ մարզերում էլ, Երևանում էլ, ես տեսնում եմ ժողովուրդը ինչ արձագանք է տալիս։ Դա հարցի մի կողմն է, բայց քաղաքացիական պայմանագրի այդ 50+1 այս պահին լինելու է պետության դեմ, որովհետև եթե դու գնում ես մեծամասնություն ես կազմում, արդեն որոշումների քննարկման մակարդակը իջնում է։ Ձեր պատասխանը շատ հստակ է եւ աներկբար։ Իմ պատասխանը շատ հստակ է եւ թույլ տվեք շարունակեմ։ Ես կարծում եմ, որ կոալիցիոն կառավարությունը ցանկացած պետության, ոչ միայն Հայաստանի Հանրապետության, ժողովրդավարական զարգացած երկրների փորձ ուսումնասիրել, կոալիցիոն կառավարությունը պետության զարգացման շարժիչն է։ Եվ մենք այոզում ենք հենց այդպիսի կոալիցիա լինի, որպեսզի կարողանանք ազդել որոշումների ընդունման վրա, որպեսզի կարողանանք մեր ծրագրերը իրականացնել, որպեսզի քաղաքացիական պայմանագիրը եւ խորհրդարանում հնարավոր էլի հայտնվող այս Կրեմլի վկաների փաղանգը երկիրը էլի 5 տարի տեղապտույտի մեջ չպահի։ Շնորհակալություն, հիմա մենք գնում ենք 10 րոպե վերջին պտույտին արձագանքների, քանի որ պարոն Դանիելյանը վաղուց է խոսել, նրանից ենք սկսում, պարոն Սուրենյան, շնորհակալություն հուշելու համար, արդյոք ձեր առաջարկած արտաքին քաղաքականությունը, ինչպես այս կողմում այսպես ահազանգում են կամ քննադատում են, չէ բերելու ավելի շատ Ռուսաստանի հետ ինտեգրման, ի հաշիվ ԿՊ-ի ասած բալանսավորման քաղաքականության, խնդրեմ, սկսենք 10 րոպեն ձեզ։ Ես արդեն իսկ այդ հարցին անդրադարձա խոսքի սկզբում, որ մեր առաջարկն է, որ այսօրվա այն մեծ կախվածությունը, որը մենք ունենք տնտեսապես Ռուսաստանի Դաշնությունից, Եվրասիական տնտեսական միությունից, պետք է մաքսիմալ նվազեցնել։ Եվ դրա համար շատ լավ գործիք է ՍԵՊԱ-ն, դրա համար շատ լավ գործընկերներ կան պոտենցիալ Հայաստանի Հանրապետության համար։ Մեր նպատակը լրիվ հակառակն է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը կախվածություն չունենա որևէ մի կենտրոնից։ Լինի դա Ռուսաստանը, Եվրոմիությունը, Իրանը, մենք պետք է լինենք ազատ մեր որոշումները կայացնելու մեջ եւ պետք է ունենանք զարգացած տնտեսություն, ունենանք առաջարկ ամբողջ աշխարհին, որ հետաքրքիր լինենք ոչ միայն Եվրասիական տնտեսական միության շուկաների համար, այլ նաեւ ստանդարտներով եւ որակով շատ դեպքերում համապատասխանենք նաեւ եվրոպական ստանդարտներին։ Ինչո՞վ է ձեր տարբերությունը ԿՊ-ի հետ այդ բաղը։ Երկուստ եք կողմ եք նվազեցմանը։ Ասեմ, տարբերությունը ինչու՞մն է կայանում։ Ընդհանուր քաղաքական ուժերի մոտեցումների։ Մենք քաղաքացիական պայմանագրի կողմից դեռևս 18 թվականից սկսած լսել ենք շատ գրավիչ առաջարկներ, որոնք որ արժանացել են լրիվ հակառակ ճակատագրի։ Մենք այսօր էլ տեսնում ենք իրարամերժ մոտեցումներ։
Այսինքն մեր նպատակն է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը լինի վստահելի գործընկեր, այլ ոչ թե մեր ամենախոշոր գործընկերոջ հետ խոսակցության ժամանակ, ասենք առաջին իսկ հնարավոր դեպքում, առաջին իսկ հնարավորության դեպքում մենք քեզ լքելու ենք։ Բա ասելու եք ինչ նվազեցնելու ենք ձեզնից կախվածությունը։ Մենք ասելու ենք, որ մեր Հենց տնտեսությունը ասեցիք։ դիվերսիֆիկացիա, այո, միանշանակ մեր դիրքորոշումը թարգմանում եք, որ ասեմ, չեմ թարգմանում, ասեմ տարբերությունը ձեր ուզած ձևով կասեմ։ Նվազեցնելու ենք կախվածությունը մենք Եվրասիական տնտեսական միությունից եւ դիվերսիֆիկացիայի Բա ոնց է ապրում մեր կանխատեսելի տնտեսությունը։ լինելու Ռուսաստանի Դաշնության համար, իր համար կանխատեսելի է, երբ դուք չեք նվազեցնում։ Գիտեք, ես Նվազեցնելը ավելի անկանխատեսելի է։ հստակ ասեմ, նվազեցնել չի նշանակում ընդեղից վերցնել տալ ուրիշին։ Բա Երբ որ մենք առաջարկում ենք 300,000 աշխատատեղ, դա իրենից ենթադրում է նոր գործարաններ, նոր արտադրություն, նոր առաջարկ աշխարհին։ Այսինքն մենք խորացնելու ենք 300,000 հարաբերությունները, բայց դա չի նշանակում ապրանքը ուր եք ուղարկելու։ Եվրասիական տնտեսական միություն թե եվրոպական։ եւ Եվրոմիություն եւ Հիմա նվազեցնելու եք, ընդեղից վերցնելու եք, ընդեղ եք Չէ, տանելու, ընդեղից թե ձեռք չեք վերցնելու։ տալու։ Ես ինձ թվում է շատ հստակ եմ Չէ, խոսում։ հստակ չի։ Մեր գործընկերը ասաց, որ նոր եմ քաղաքականության մեջ, դա ինձ թվում է կոմպլիմենտ է, որովհետեւ այդ սխալների բագաժը չունեմ, ոնց որ շատ գործիչներ ունեն։ Բայց կարծում եմ խոսքս շատ հստակ է։ Մենք պետք է շարունակենք համագործակցությունը արդեն իսկ գոյություն ունեցած եւ ձեռք բերենք նոր գործընկերներ։ Դա չի նշանակում, որ ընդեղից պետք է մենք ինչ-որ մի բան վերցնենք տանք ուրիշին։ Նվազեցնելու ենք։ Նվազեցնելու ենք կախվածությունը միանշանակ։ Ինչ եք անելու այդ Կախվածությունը միանշանակ նվազեցնելու ենք, երբ որ 80% արտահանումը մի երկիր է գնում, ում հետ դու այսօր տեսնում ես կոնֆլիկտացին իրավիճակ։ Երբ ընդեղից արդեն ուղիղ տեքստով ասում է, որ Հայաստանի հարցը պետք է քննարկվի։ Տեքստով Սամվել Կարապետյանն է ասում, որ Ուկրաինա ենք դառնալու։ Դուք եք սպառնում։ Նման բան չի ասել ուղիղ տեքստ։ Հրապարակում է արել։ Ես անպայման հրապարակումը կտեղադրեմ։ կոնտեքստից մի կտրեք։ Ո՞նց, ի՞նչ կոնտեքստ։ Կխնդրեմ ամբողջությամբ։ Ի՞նչ կոնտեքստ կա, որում Հայաստանի ուկրաինացումը կխնդրեմ ամբողջությամբ ընդունելի կարա լինի, որպես հայաստանցի քաղաքական գործիչ։ գործիչ։ Մեր բերումները անել տեղին եւ ամբողջությամբ տեղադրել, եթե նման ինչ-որ բան է։ Բոլորս ենք կարդացել այդ Արձագանքի ցանկությունը այս կողմում հենց չլինի, ձեզ կտամ, կա։ Իհարկե կա։ Հետո դուք։ Ես իհարկե դրսերամտությունը գնահատում եմ, որ խոսում եք նոր եք սխալներ չեք արել։ Ուրիշների սխալները չեք արել։ Հանրապետություն կուսակցություն իշխանություն չի եղել։ Իշխանություն լինելու պարագը գուցե սխալներ ունենար, որևէ մեկը չի սխալվում։ Բայց մենք տեխնացիոն կներեք։ Արամ Սարգսյան։ Ես կարող եմ ձեզ առանձին բրոշուր նվիրել ծանոթանաք Հանրապետություն կուսակցության պատմությանը, դա այս թեմային չի որովհետև դրա համար հարց։ Կներեք մի հատակ։ Ես կարծում եմ, որ մենք այստեղ բոլորս կարդինալ սխալ ենք անում։ Խոսում ենք արտաքին քաղաքականությունից եւ քննարկում ենք, չգիտեմ ինչ։ Եկեք հասկանանք, որ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության հիմքում պետք է լինի տնտեսության զարգացումը։ Խաղաղություն ենք ուզում, տարածաշրջանում պետք է հասնենք ուժերի հավասարակշռության վերականգնման։ Հայաստանի Հանրապետության անվտանգության թիվ 1 երաշխավորը բանակն է, բայց որևէ բանակ միայնակ, թեկուզ գերտերության բանակ այդ անվտանգությունը չի կարող ապահովել։ Մեզ պետք են դաշնակիցներ։ Հիմա ամբողջ հարցը այն է, որ պատմության ուսումնասիրությունից կարող են գնալ հասնել, չգիտեմ, Ասորեստան, Եգիպտոս, Խեթական, Ուրարտական եւ այլն, բայց մենք ապրում ենք 21-րդ դարի առաջին քառորդում։ 21-րդ դարի առաջին քառորդն ենք բոլորել եւ հիմա ինձ համար օրինակ գեր ցավալի է, որ 21-րդ դարի առաջին քառորդը բոլորելուց հետո մենք դեռ փորձում ենք հասկանալ, մենք ուզում ենք ինքնիշխան պետություն լինել, թե մենք ուզում ենք գնալ դառնալ էլի Ռուսաստանի կցորդը։ Սա չպիտի հարց լինի։ Շնորհակալություն, մի քանի հարցեր արտացած, որոնց մասին ուզում եմ խոսել։ Եվ խոսում ենք տնտեսության դիվերսիֆիկացիայի մասին, եւ դա անհրաժեշտություն է, դա չի ենթադրում, ինչպես ասվեց, եղածը փոխատեղել։ Դա նշանակում է տնտեսական կարողությունների մեծացում եւ այլ շուկաների համար գրավչության ստեղծում։ Թե չէ, եթե եղածը պիտի ըստեղից վերցնենք, տեղափոխենք, դե հիմա էլ ուրիշ տեղից են կախվածության մեջ հայտնվելու։ Դու պիտի ունենաս տնտեսական կարողությունների մեծացում։ Այս կոնտեքստում է, որ շատ կարևորում ենք մենք ներդրումները։ Բայց այն քաղաքականությունը, որ երկրում վարվում է, ճիշտ է, սա եւ արտաքին քաղաքական հարց է եւ ներքին քաղաքական հարց է։ Ընդհանրապես չի նպաստ։ Վերջին չբոլորած 1 տարին մարդը կուլակաթափության երկու դեպք արձանագրի արդեն։ Ընդ որում
Միջև լեգալ ընթացակարգերը կլինեն, միջև էս ինքն է որոշում, ասում է այցը պիտի պետականացվի վերջ։ Արարածենը պիտի պետականացվի վերջ։ Պարզա չէ որ այդ իրավական ընթացակարգերը ձևական են դառնում, որտեղ նորին գերազանցությունը արդեն հստակ քաղաքական պատվերը տվել է։ Ու բոլոր դեպքերում է տենց։ Եվրոպային ձգտող այս իշխանությունը ամենահետաքրքիր ձևով ամենաավտորիտար բարքերը մտցրեց այս երկիր։ Երբ որ մի մարդու զարթնելու ձևից է կախված այս երկիրը ինչ գրաֆիկով ապրելու այդ օրը։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան, արձագանքի Ես չեմ կարող չհամաձայնել պարոն Սուրենյանցի գնահատականի հետ, որ, չգիտեմ, հանրապետության վարչապետը գլխավոր երկրի, գլխավոր հոգևոր մենթորը լինելուց, սաղմոսերգուն լինելուց, թատերական քննադատը լինելուց, տնտեսագետը եւ այլն դիվանագետը լինելուց զատ, այո, նաեւ իրեն վերագրում է այդպես դատական իշխանության բաները, եւ մենք տեսնում ենք, որ իրավապահ համակարգը հլու կերպով դա կատարում է։ Դա միանգամայն անընդունել է։ Արտաքին քաղաքականության կոնտեքստում նորից ուզում եմ շեշտել, երկրի ուրեմն իրական դեմոկրատիզացիան, իրական ժողովրդավարությունը, ինչը նշանակում է իշխանության մարմինների տարանջատումը, փոխզսպումների եւ մեխանիզմների աշխատանքը, դա անհրաժեշտ բազային պայման է ուրեմն եվրոպական տիպի ժողովրդավարություն ստեղծելու համար։ Խոսելով տնտեսական դիվերսիֆիկացիայի կամ նորից, մեր վերադառնալով արտաքին քաղաքականությանը, մեր մոտ այս բևեռներն են, Ռուսաստան թե Եվրոպա, միամիտ կլինի իհարկե չտեսնել, որ հիմա Ռուսաստանը եւ Արևմուտքը ուրեմն սուր արճակատման փուլում են գտնվում, բայց մենք պետք է մեր պլանները եւ մեր քաղաքականությունը, մեր տեսլականը կառուցենք այն էլի ճշմարտության վրա, պատմական ճշմարտության վրա, որ ոչինչ հավերժ չէ եւ այդ թվում նաեւ Ռուսաստանում ուրեմն ռեժիմները հավերժ չեն եւ Ռուսաստանում մոտեցումները արևմուտքի հետ հարաբերությունների հետ կապված հավերժ չեն։ Եկեք չմոռանանք, որ 100-150 տարի առաջ Ռուսաստանը Անգլիայի եւ Ֆրանսիայի մերձավոր դաշնակիցն էր, 70 տարի առաջ Ռուսաստանը Ամերիկայի Միացյալ կամ թեկուզ 20 տարի առաջ նույն նախագահ Պուտինի կառավարման շրջանում Ռուսաստանը արևմուտքի լավ դաշնակիցն էր։ Այսինքն այդ օրերը ամենայն հավանականությամբ, իսկ ես վստահ եմ, որ վերադառնալու են եւ հետեւաբար պետք է մեր ապագան կառուցել ոչ թե արճակատման, այլ հնարավոր երկխոսության հիման վրա։ Շնորհակալ եմ, դուք ունեք 2 րոպե, 1 րոպեն այստեղ կերևա, 1 րոպեն ես կպայեմ։ Մեր համանadrության օրենքներով ազգային անվտանգության ծառայության տնօրենի նշանակում եւ պաշտոնից ազատում է վարչապետը։ Եթե ընդդիմախոսները պատրաստվում են այդ դիրքը տալ ընդդիմությանը, ապա պետք է այդ մասին հայտարարեն։ Այսինքն գործադիրի ղեկավարն է զբաղվում այդ տնօրենի նշանակմամբ եւ ազատմամբ ազգային անվտանգության հարցերը հետեւաբար այդ օղակով պետք է անպայմանորեն անցնեն։ Խոսեցինք տնտեսության մասին, շատ կարևոր բան է տեղի ունեցել։ Նարեկ Կարապետյանը այդ նույն հարցազրույցում ասել է, որ մենք պարտվեցինք պատերազմում տնտեսության պատճառով, բայց ես ուզում եմ բոլորիս հիշեցնել, որ 2017 թվականին, երբ Հայաստանի Հանրապետության նախագահն էր Սերժ Սարգսյանը, վարչապետը Կարեն Կարապետյանը, ոչ Նարեկի հայրը, այն մյուս Կարեն Կարապետյանը, նա մեկնել էր Մոսկվա, Մոսկվայում իր արչև նստել էին Սամվել Կարապետյանը, մյուս Ռուսաստանահայ գործարարները եւ այս մարդիկ այդ հանդիպման արդյունքներով հայտարարություն տարածեցին, որտեղ աջակցություն էին հայտնում Սերժ Սարգսյանի եւ Կարեն Կարապետյանի կառավարություններին։ Այսինքն դուք առաջ եւ հետո նաեւ այս խոսույթում վերջին շրջանի ասում եք պետք է վերադառնանք 2018 թվական։ Եթե այդ հանգամանքի բերումով ենք պատերազմում պարտվել, ո՞նց եք առաջարկում վերադառնալ այն ստատուս քվոին, որտեղ պետք է ուրեմն Սերժ Սարգսյանին դուք աջակցություն հայտնեիք նրա կառավարությունը եւ ավելի լավ տնտեսություն մենք պետք է ունենանք դրա արդյունքում։ Ամփոփիչ խոսքս ասելու համար։ Չէ, ամփոփիչ խոսքը քիչ անց դուք ունեք։ Հա, այդ դեպքում պարոն Կարապետյանի հարցին եմ ուզում պատասխանել, որովհետև չեմ ուզում անպատասխան մնա։ Whataboutism-ով չենք զբաղվում։ Շատ հստակ դիրքորոշում ենք արտահայտել, որ մեր բարեկրթությունը, քաղաքավարությունը թուլության նշան չպետք է լինի։ 91 թվականից պարոն Կարապետյան Լևոն Տեր-Պետրոսյանի հանդեպ երբ առիթ չկա հայհոյելու չենք հայհոյում, բայց հենց առիթը եղավ հայհոյում ենք եւ մի քանի բան էլ ավելացնում ենք։ Դոզան ավելացնում։ Մեր քաղաքավարությունը թուլության տեղ չընդունել։ Եվ նկարագրում եմ ինչա տեղի ունեցել Հայաստանի հետ 91 թվականից Լևոն Տեր-Պետրոսյանը ձեր այդ սիրած ոճով էր ղեկավարում Հայաստանը ՀՀՇ-ի հետ, ընդդիմությունը, որը փոքրամասնություն է միշտ։ Ասում էր ձերքերդ ներքև պահի, ես կպահանջեմ, որ դու ընդունես այս փաստաթուղթը, անես, թե չէ պատերազմի ժամանակ
ցույց կանեն։ Եվ Հայաստանը դրա բերումով, որ ընդդիմությունը տենց ռադիկալ բառեր էր օգտագործում падգամավորներին, Բայց իհեճուկս այդ ցույցերի նաև պատերազմում Տեր-Պետրոսյանը հաղթեր։ Եթե դուք դա համարում եք հաղթանակ, ապա մենք շատ ավելի խորքային քննարկում ունենք ունենալու, թե ոնց եղավ որ գեներալները Տեր-Պետրոսյանի բանից վերահսկողությունից դուրս եկան ու 7 շրջան ավել վերցրեցին, որ ինքը չգիտեր ոնց հետ տար։ Ստոպ, հիմա ամփոփիչ խոսք է, խնդրեմ, 1 րոպե, Ամփոփիչ խոսքը։ ամփոփում ենք։ Որպես հուշում կարող եք ձեր քվեաթերթիկը հիշեցնել, խնդրեմ։ Մեր քվեաթերթիկը կարծում եմ արդեն լայնորեն հայտնի է, այնուամենայնիվ 5 համարն ենք մենք, Նորուժ կուսակցություն, Հայկ Մարության լիդերը։ Մենք կարծում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է հավասարակշռված քաղաքականություն վարի արտաքին, բայց մենք կարծում ենք, որ պետք է Հայաստանի Հանրապետությունը հետևողականորեն գնա դեպի եվրոինտեգրացիա, առանց հնարավորինս առանց խաթարելու հարաբերությունները այլ գործընկերների հետ։ Մենք կարծում ենք, որ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ անպայմանորեն պետք է ձգտել խաղաղության, բարիդրացիության եւ հետագա ուրեմն հեռանկարում բարեկամության, բայց մենք կարծում ենք, որ դա չի կարող լինել Արարատի, նկատի ունեմ մեր սիմվոլների, չի կարող լինել հայ առաքելական եկեղեցու որպես էլի մեր ինքնության հիմնասյուներից մեկի ուրացման պատճառով եւ Եղեռնի հարցում, մեծ Եղեռնի հարցում, ցեղասպանության հարցում ինչ որ ամոթալի հայտարարություններ անելու, որոնք կարող են կասկածի տակ դնել, հա, դրա իրողությունը։ Մենք կարծում ենք, որ կարող ենք մենք հարաբերություններ կառուցել խաղաղ մեր հարևանների հետ, պահպանելով մեր ինքնությունը։ Շնորհակալ եմ, պարոն Դանիելյան, խնդրեմ 1 րոպե։ Քանի որ թեման արտաքին քաղաքականության վերաբերյալ էր, ամփոփումն էլ այդ մասով կանեմ, մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը ունի պոտենցիալը վարելու գրագետ եւ ճիշտ քաղաքականություն արտաքին չկորցնելով գործընկերներին ձեռք բերել նոր գործընկերներ եւ որպես առաջնահերթություն դիտարկելով անվտանգությունը եւ խաղաղությունը տնտեսության զարգացման միջոցով կարող է ամրապնդել դրանք, ինչպես նաեւ այդ ամբողջը պետքա կատարվի ճիշտ պրոֆեսիոնալ դիվանագիտության միջոցով։ Այսօր փաստացի տեսնում ենք, որ կա դրա դեֆիցիտը, քանի որ վերջին 8 տարիներում ունեցել ենք բազմաթիվ կորուստներ եւ դիրքերի զիջում։ Հետևաբար մեր կողմից առաջարկվում են փոփոխություններ եւ փոփոխությունների համարը համար 3-ն է։ Շնորհակալ եմ, Տիկին Ադամյան, կարող եք ամփոփել ձեր 1 րոպե։ Շնորհակալ եմ։ Երեք մենք այստեղ շատ խոսեցինք Ռուսաստանի մասին, թող տպավորություն չստեղծվի, թե Հայաստանի Հանրապետություն կուսակցությունը Ռուսաստանի հետ հարաբերություններին դեմ է, բացարձակապես։ Մենք գտնում ենք, որ Ռուսաստանի հետ իրավապայմանագրային ամբողջ բազան պետք է վերանայվի եւ նոր իրավիճակից բխող նոր համաձայնագիր կնքվի։ Այդ թվում ներառելով նաեւ Գյումրու ռազմաբազան, ներառելով նաեւ էներգետիկ անվտանգությունը, ընդհանրապես բոլոր խնդիրները, որ կան հայ-ռուսական հարաբերությունների մեջ, բայց մենք ինչ ենք կարևորում, մենք կարծում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է հնարավորինս արագացնի դեպի կառուցումը։ Մենք պետք է դուրս գանք թե հապկից, թե ԵԱՏՄ-ից, բայց անցնցում որոշակի ժամանակ ապահովելով, որպեսզի տնտեսավարողները կարողանան իրենց տնտեսությունը վերակողմնորոշել, կարողանան զարգացնել։ Եվ մեզ համար գերկարևոր է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը։ Սա այն հարցն է, որտեղ մենք նահանջի ընդհանրապես որևէ տեղ չունենք։ Ու մեր քվեաթերթիկը 11-ն է։ Շնորհակալ եմ, պարոն Սոյնյան։ Շնորհակալություն։ 1 րոպե։ Ես մի արձանագրում էլ անեմ։ Առաջին Արցախյան պատերազմում մեր հաղթանակը կասկածի տակ են դնում Իլհամ Ալիևն ու նրա շրջապատն ու ԿՊ-ն։ Ես խնդրում եմ այս արձանագրումը անենք, որպես այսօրվա պատմական արձանագրումներից մեկը։ Միայն կրկնում եմ, Ադրբեջանի իշխող ընտանիքն ու ԿՊ-ն են կասկածի տակ դնում առաջին պատերազմում հայ ժողովրդի հաղթանակը։ Երկրորդը, ինչպես ասեցի, մենք արտաքին քաղաքականության մեջ հավասարակշռության դոկտրինի համոզված կողմնակիցներ ենք եւ վստահ ենք, որ բոլոր ազնվություններում Հայաստանը կարող է շատ արդյունավետ եւ էֆեկտիվ արտաքին քաղաքականություն վարել իր կարողությունները ուժեղացնելու նպատակով։ Այո, մենք չկարգավորված հարաբերություն ունենք ընդամենը 2 երկրի հետ, դրան էլ պետք է գնանք առանց մեր քաղաքակրթական եւ քաղաքական ինքնությունը կասկածի տակ դնելու համար մեր թիվն էլ թիվ 7-ն է։ Շնորհակալ եմ, Տիկին Կարապետյան, 1 րոպե։ Առաջին Արցախյան պատերազմը բոլոր ազիմուտներում համարել են ոչ հաղթանակ, այդպիսի դիրքորոշում միջազգային հանրությունը չի ունեցել Ադրբեջանի հետ միասին։ Սիրելի ժողովուրդ,
Մենք հաստատել ենք Հայաստանի Հանրապետության շուրջ խաղաղություն նրա 29743 քառակուսի կիլոմետր միջազգայինորեն ճանաչված տարածքի շուրջ։ Մենք ձեզ խնդրում ենք ընտրություններում տեր կանգնել այդ խաղաղությանը, վերցնելով 16-րդ քվեաթերթիկը եւ ապահովելով, որպիսի խաղաղության ճարտարապետությունը ընդդիմադիր եռագլուխ պատերազմի կուսակցությունները չխմբագրեն։ Նրանք կարող են հանդես գալ մեղմ ձևակերպումներով, առավել կոպիտ ձևակերպումներով, բայց նրանց նպատակը մեկն է։ Օգոստոսի 8-ին վերջնականապես հաստատված խաղաղությունը, մեր մանուկ 9-ամսյա խաղաղությունը հանձնել երաշխավորների, այն է որբանոց։ Մենք ձեզնից ակնկալում ենք, որ դուք սատար կկանգնեք խաղաղությանը եւ 16-րդ քվեաթերթիկը ընտրելով տեր կկանգնեք այդ խաղաղությանը, խաղաղություն բերելով նաեւ Հայաստանի ներսում, որովհետեւ հայաստանցի լինելու շուրջ մենք պետք է համախմբվենք նաեւ Հայաստանի ներսում։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ում մենք հրավիրել ենք նախընտրական բանավեճ, շնորհակալություն, որ եկաք Factor TV։ Հուսամ ստացվեց այս բանավեճը, առաջիկայում էլի կկազմակերպենք եւ այս եւ այլ քաղաքական ուժերի մենք բանավոր եւ գրավոր հրավերներ ուղարկում ենք։ Այսօրվա բանավեճի մասնակիցներն են հետևյալ կուսակցությունների ներկայացուցիչները՝ Քաղաքացիական պայմանագիր, Հանրապետություն, Նոր ուժ կուսակցություն, Բարգավաճ Հայաստան կուսակցություն եւ Ուժեղ Հայաստան կուսակցություն։ Շնորհակալություն Factor TV գալու համար, շնորհակալություն նաեւ ձեզ հետևելու համար, հաջողություն։